Երեք, այդ this բառը вообще ինքը իրանից, ինքը ասում է այս։ Այս ինչ որ բանը կամ այս ինչ որ եսի ինչը, բայց նայեք ինչա կատարվում։ Եկեք մոռանանք ուղղակի DOM, մոմ եւ այլն։ Ունեմ մի հատ սովորական ֆունկցիա, անունը դնում եմ add։ Вообще կարևոր չի։ Մեջը գրում եմ console.log this։ Լավ։ Կանչում ենք ֆունկցիան։ Ահա, ֆունկցիան կանչում ենք։ Թարսի պես չէ տիկ, ինչ որ window ա տալիս։ Տղեկ, ուրեմն տեսեք, երբ որ ֆունկցիան, Վալեր ջան, հայտարարում ենք ուղղակի ֆունկցիա, ու մեջը գրում ենք console log this, տղեկ, այս this-ը ամենուր կա, ինքը միշտ կա։ Գիտես այս this-ի վատը որն է, որ ինքը ամեն ձև փոխում է իր արժեքը։ Այսինքն ինքը կախված թե որտեղ ես իրան կանչում, որ ում ես իրան կպցնում, Գուրգեն ջան, DOM էլեմենտին ես կպցնում, this-ը հոп դառավ ուրիշ բան։ Այսինքն this-ը, այս գրելաձևը, նայում ես, այսպես փոփոխական չունենք, չէ՞, կոպիտ ասած։ Այսպես բան հայտարարել եմ ես, Վալեր ջան, չէ։ Այս հենց JavaScript-ինն է։ Ինքը ինչ պրինցիպով է աշխատում։ Ինքը ասում է, եղբայր, ես կհասկանամ, թե կոպիտ ասած դու որտեղից ես ինձի կանչում, հա, որտեվ ամեն տեսանելիության տիրույթ իրա this-ն ունի, հա, այսինքն this-ն էլ ունի տեսանելիության տիրույթ։ Դե this-ը, հա, ինքը տես this-ը կախված քո կանչման տիրույթից, ինքը սենց պայտը կողմնորոշվում ու ոնց որ գիտես ինչ լինի, լավ քաղաքականությամբ կզբաղվեր ինքը։ Այսինքն կախված ալիքից, կախված դուսն է որը դուսն է կրում div-ը, նու, այդ էլեմենտի վրան է խախում add event listener-ը, ինք կլիկը, հետո որ այդ որ այն if-ով ինչ որ բան է ստուգում բան անում, այնտեղ է գրում, ինքը գալի ոնց է հասկանում, որ Ինքը նայ, ինքը հենց այդ է, իր սաղ էֆեկտը։ Օրինակ փոփոխականների դեպքում այտենց չի տալի։ Փոփոխականները կոնկրետ որտեղ հայտարարել ես, всё, ախպեր, ինքը տենց է, Վալեր ջան, չի կարա տենց լինի, որ վերևը փոփոխական հայտարարես, ինքը իրան ճանաչի որպես եսիմինչ փոփոխական, չի լինում այդպես։ Այդ միշտ ստատիկ է։ Այս this-ը շատ լավ բան է, չգիտեմ, ինչ որ քաղաքական գործիչ է, որը որ այդ պահին հասկանում է որն է իրան ձեռնտու, հա, որտեղից են իրան կանչել, որտեղից քար ունի եւ այլն։ Ու ինքը միշտ ներկայանում է տարբեր դերերով։ Ու այն կարգի տարբեր բաներ։ Նայ, խոսքի this-ը HTML-ի վրա։ Մի հատ մի հատ this ես գրել, console log this։ Ինչ որ բան ստուգել, ինչ որ բան, երկու հատ this չի լինում մի բանի մեջ, թե չեն հասկանա իրան։ Երկու հատ this-ով է, նույն տեղն է, ոնց որ, եթե նույն տեղն ես համեմատություն անում, բացարձակապես this-ը այդ շրջանակում չի կարա ուրիշ արժեք ընդունել։ Դուսը երկու հատ for ունես, i ու j։ Տագը երկու հատ this է։ For-ը տեղ ни при чём։ Չէ, հա։ For-ը обычный for ունես, просто այդ համեմատությունը for-ի մեջը պիտի չանես, մի քիչ ուրիշ տեղ պիտի անես, ոնց որ այստեղ դու div-երը Արի սենց ասեմ, որ պատկերացնես, նայ։ Ուրեմն այս this-ը, տղեկ, կարա տարբեր քաղաքական ալիքների հետևի մենակ այն ժամանակ, եթե իրան կանչում է հենց ֆունկցիայի ներսում, այսինքն հենց չի this-ը խոսքի for-ի մեջ ուրիշ բան կարա լինի, չէ, for, more, if եւ այլն, այտենց բաները, երբեք arrow function-ները, այս ֆունկցիան, այս ֆունկցիա, տղեկ, այս ստրելեչնի ֆունկցիա, this-ի համար ոչ մի բան է։ Հա, ինքը սրան որպես ֆունկցիա, կոպիտ ասած որպես քաղաքական արժեք հաշվի չի առնում։ Այսինքն իր համար սա կուսակցություն չի։ Ուրեմն this-ի համար կուսակցություն է, որին կարա ինքը հետևի ու պատկանելությունը վերցնի իրա վրա, էդի սովորական այն որ հայավարի ֆունկցիան է, հա, մարդավարի ֆունկցիան է, երբ որ գրած է function ֆունկցիայի անուն։ Վալեր ջան, մենակ այս function բառի առկայության դեպքում this-ը կարա իրա արժեքը ընդունի այդ ֆունկցիայի տիրույթում, հա, այսինքն ինքը դրանից կախված կարա փոխի իր արժեքը։ This-ը կարա իր արժեքը փոխի մեկ էլ այն պարագայում, Գուրգեն ջան, եթե իրան add event listener-ով կպցրել ես ինչ-որ էլեմենտի։ Հա, ասել ես օրինակ, դու պտի հետևես այդ էլեմենտի, հա, այդ էլեմենտի քլիքին։ Ինքը այդ պահից սկսած, երբ որ դու իրան հարցնում ես, բրատ, ով ես դու, հա, գրում ես console ֆունկցիայի մեջ, դա ֆունկցիան է ստե կարևոր, մնացած էական նշանակություն բացարձակ չունի, հա, այդ ֆունկցիան ես դու կպցրել, չէ, Գուրգեն ջան, այդ HTML-ի add event listener-ին։ Ահա, всё, այդ ֆունկցիան իրան ներսում, ով կա, չկա, որ խոսքի կոպիտ ասած բարեկամները հարցնում են ով ես դու, ասում ախպեր, ես այն DOM-ի բանն եմ, չգիտեմ, Դոմի կուսակցությունից եմ, էլի, չգիտեմ, կամ input-ի կուսակցությունից եմ, հա? Այսինքն ինքը ֆունկցիայից կախված, ֆունկցիան է այդտեղ սա դերը կատարում։ Թե չէ this-ը երբեք իր արժեքը չի փոխի։ Ուրեմն տեսեք, դաժե եթե ֆունկցիան comment եմ, տղեկ, բացարձակ եկեք մոռանանք ֆունկցիայի մասին, գրում եմ պրոստը console log this։ Լրիվ նույն բանն է բերելու, իհարկե։ Էլի window։ Տղեկ, window-ը ո՞վ է։ Ծանոթ բան տենում ես, տիկ հենց առաջի տողը։ Alert է։ Տղեկ, փաստորեն, այսքան ժամանակ, որ մենք գնում ինչ-որ, սենց ասած, ֆունկցիաներ էինք օգտագործում, չգիտես ուր դուց։ Alert, ուր դեր, տիկ ջան, այդ alert-ը։ Ես հայտարարել էի alert, չէ։ Գուրգեն ջան, ես prompt հայտարարել էի, ինչ-որ ձևով գրել էի function prompt։ Չեմ արել, չէ, alert ջան, տեսան։ Դոկումենտը, տղեկ, ումն է, նայ, էլ էստեղ։ Այսինքն window-ը, տղեկ, մի հատ մեծ գլոբալ օբյեկտ է, որը որ ամբողջ ձեր պրոյեկտը, Վալեր ջան, ամբողջ քո այս պրոյեկտը, то есть կոդից սկսած, սաղ կոդերովը, ինքը կա, ինքը հանդիսանում է կոպիտ ասած սաղի պապան։ Հա, ինքը այն ամենա-ամենան է, իրանից այն կողմ, իրանից վերև, տղեկ, չկա ոչ մի շերտ, գոյություն չունի իրանից վերև շերտ, որը որ ֆունկցիաներն է մեջը պահում։ Նայ, clear, տղեկ, սաղ մեթոդները, որը որ մենք անցել ենք, clear interval, clear timeout, ես իմ հազար ու մի բաներ կա, էլի։ Այսինքն սա JS-ի բաներս է պահում։ Սաղ, պոլնի, այսինքն այն ինչ որ տիկ ջան, մենք ոչ բաներ կան էլի, որ ոնց որ հենց կոնկրետ իրանը չեն, օրինակ, չգիտեմ, կարող է math-ը խոսքի իրանը չի։ Արել է փորձենք տենանք math-ը կգտնենք։ Բայց այդ բան արժեք չունի դու։ Ինչ որ կամ այնպես բաները, որը որ դու պետք է ստեղծես, հա։ Այստեղ շատ բաներ կա, տղեկ, սենց բաներ կա, այստեղ լիքը բաներ կա, նույնիսկ ես չգիտեմ ինչ ա вообще, էլի։ Հələ եկեք տենանք բանը, math-ը կգտնենք։ Եթե math-ը չգտանք, ուրեմն իրա մեջ չի։ Ուրիշ բաներ, հա։ Հես ախպեր, math-ն էլ ա իրանը։ Տեսա՞ր, Վալեր։ Հեսա, տենում ես math է, հələ ստեղ նայ։ AB, ստիկ ծանոթ, չի։ Ցենա նայ, Գուրգեն ջան։ Այսինքն ինչ ա ստացվում, տղեկ, այսքան ժամանակ մենք ինչ օգտագործել ենք, այս this-ից ենք օգտագործել։ Դե this կոչվածն է, Վալեր ջան, հələ մի քիչ հարաբերական ա, window արի գրել, հա։ Էս սրանից ենք օգտվել, տղեկ։ Window-ն ու this-ը արդյոք հավասար են իրար։ Հələ ստուգենք։ Իրենք հավասար, հավասար։ Ասում ա true։ Գիտես չի, Գուրգեն ջան, երբ որ ես իրան, երբ որ ես իրան, չէ, իրենք հավասարով օբյեկտները երբեք, օբյեկտները միշտ ստուգվում ա, օբյեկտներն ու զանգվածները մենակ կարա ստուգվի իրանց բանալիներով։ Հա։ Ուրիշ ոչ մի արժեքով իրանք երբեք չեն համեմատվում։ Հա։ Ահա, window, մի հատ գլոբալ օբյեկտ ա, տղեկ, մեծ օբյեկտ ա, որի մեջ սաղ ձեր մեթոդները, օբյեկտները, սաղ ֆունկցիաները, որը որ մենք կիրառում ենք ու ասում ենք, ախպեր, էսի վերևից եկավ ընկավ մեր գլխին, Վալեր ջան։ Փաստորեն, այդքան էլ վերևից չի եկել մեր գլխին, ախպեր։ Մենք կոնկրետ գիտենք իրան։ Այսինքն սա մեր ձեռի տակ ա։ Պրոստը նենց արած, Վալեր ջան, որ դու կարաս առանց window կետի կանչես alert-ը։ Ես սենց եմ կանչում, այն Գուրգեն ջան, window կետ alert, ախպեր, կանչեմ։ Հա։ Window կետ alert, հա։ Համենից կաշխատի, համենից, հա։ Փորձենք։ Հա։ Որտեվ տղեկ, նույն զիբիլն է։ This-ով էլ է աշխատելու։ This-ը նույն, this-ը Գուրգեն ջան, այս պահին իտոգում լրիվ նույն window-ն է։ Իրանք էլի կոպիտ ասած նույն աղբրից են ջուր խմում։ Հա, իրանք էլի նույն տեղից են սնվում։ Ահա, this-ի alert կանչենք։ Վալեր ջան, պարզ է, չէ՞ ինչ է կատարում։ Փաստորեն այսքան վաղ մեզ էս window կոչվածը հետապնդել է, հետևներիցս հավասար տակից սիրուն եկել է։ Ու մենք չենք իմացել իր գոյության մասին։ Փաստորեն ինչ օգտագործել ենք։ Փաստորեն ինչ օգտագործել ենք, էս window-ից ենք օգտագործել, երեքներս խաբար չի եղել։ Գրել ենք math, ծափ ենք տվել խոսքի բան, բայց իտոգում ախպեր այդ math-ը window-ի մեջ ա եղել։ Window-ն ի՞նչ ա, հիմի տղեկ, այն ժամանակ երբ որ ասեի օբյեկտ, օբյեկտ ա, որի մեջ սաղ էս ֆունկցիաներն ու կասեի, «Օր ախպեր, էս ի՞նչ ա խոսում»։ Բայց հիմի տղեկ, դուք գիտեք օբյեկտը ինչ բան ա։ Շատ հանգիստ մենք հենց հիմա մենք բացում ենք էդի որպես բալը ջան, դու window-ին ուրիշ ձև միայն վերաբերվի, ինքը ուղղակի օբյեկտ է։ Մեծ օբյեկտ է, որի մեջ սաղ ֆունկցիաներ, math օբյեկտներ, կոնստանտ արժեքներ, то есть շատ գիտեմ էլ ինչ, մի խոսքով ինչ ֆունկցիոնալ կա JavaScript-ին, դոկումենտը даже տղեկ։ Այսինքն այն դոկումենտը, որ մեր համար տես գեր կարևոր էր խոսքի, HTML-ի հետ աշխատելու միակ տարբերակն էր, արա իտոգում даже էդի ա window-ի մեջ։ Այսինքն window-ն այն ամենավերևի մակարդակ օբյեկտն է, որը որ պարունակում է ամբողջ ֆունկցիոնալություն։ Հա, ամբողջ ֆունկցիոնալություն։ Ի՞նչն է տղեկ window-ի լավը։ Window-ն գոյություն ունի ամենուր։ Այսինքն, Վալեր ջան, ես երբեք չեմ մտածի, օրինակ, այս ֆունկցիան բա որ ստեղ եմ հայտարարել, այնտեղ կարամ, կան window-ի любой բան, ես կարամ любой տեղ, любой ֆայլում կարող է Գուրգեն ջան, ես 4 հատ JS ֆայլ ունեմ, չէ՞։ Ամեն մեկը տիկ ջան, մի կտորի համար է։ Այսինքն, ոչ մի բան չի կարող սահմանափակել։ Ոչ մի ձևով։ Չէ, ինքը window-ն է, всё, պրծավ գնաց, էլ չես կարող, всё։ Հա? Հիմա նայեք, տղեկ, ավելի հետաքրքիր բան ասեմ։ Բա հիմա լավ, ոնց կարա ինչ-որ ձևով պետք է ձեզ այս ամեն ինչը։ Վալեր ջան, դու ես ու մի հատ պրոյեկտի վրա ես աշխատում, որտեղ որ, օրինակ, alert ա գրած սա։ Կոպիտ ասած մի 600 տեղ alert ա գրած, կլիենտը զանգում ասում, ախպեր, կայֆ ա, դե կլնում խոսքի, դե ինչքան կարելի alert բացել, կլիենտները գժվել են խոսքի, փակեք alert-ները։ Դե Վալեր ջան, ինչ տնես, այդքանը ոնց, այդքան իտակից դուրս գաս, էլի, ասենք, այդ ոնց անես այդ ամեն ինչը։ Հիմա օրինակ, կարող է ես փորձեմ միամիտ, էլի, alert-ի տեղ ուրիշ ֆունկցիա գրեմ։ Անանուն ֆունկցիա գրեմ, որտեվ ինքը արդեն անուն ունի։ Window-ն object չի, Գուրգեն ջան։ Alert-ը key չի։ Любой օբյեկտի key-ով կարամ իրան թազա արժեք տամ։ Ահա, window-ի alert-ի մեջ գրում եմ console log, քեզ է փոխի։ Ահա։ Հա, պետք է կանչեի։ Սա էֆեկտը է դեր։ Արի լե կանչեմ window-ի alert-ը, հետո alert-ը հենց պրյամո։ Դերանք որ դեպքում ա։ Էլ պետք է չի, որտեղ պարամետր չենք սպասում մենք։ Քեզ է փոխի։ Վալեր ջան, բա ուր մնաց այն թույն alert-ը, որ սես պատուհաններ էր բացում, բաներ անում։ Օբյեկտ չէ՞։ Ասում է, ես չէր։ Ես չէր։ Всё, ախպեր, window օբյեկտը, օբյեկտ ա, տղեկ, այսինքն նա, երբ որ ես սրան բարձ տեսանկյունից նայեմ, ոյ, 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 window-ն ա, բան, ես իմիշ, օբյեկտ ա պրոստը։ Alert-ը key ա, դոկումենտը window-ի մեջի մի հատիկ key ա, տղեկ, որի մեջ էլի մի հատ օբյեկտ ա լցած, օբյեկտի մեջ ֆունկցիաներ ա լցած։ Հələ արեք դոկումենտը գտնեմ, ուր ա լե։ Ահա։ Ահա, հեսա, ախպեր։ Լավ, արեք դրանք ով կա մեջը։ Տենամ մեզ ծանոթ ֆունկցիաներից, մեզ ծանոթ ֆունկցիաներից եմ ուզում տենամ ով կա մեջը։ Դե դոկումենտի մոտ կա, բայց Ուր է, ես չգիտեմ։ Ֆոկուս տրա, name, Այս last elements-ը կանդրադառնամ։ Scroll։ Հեսա body մոտ, նայ, даже body-ն մեջ։ Նայեք, հիմի նայեք, տղեկ, body-ն մեջը գիտես, չէ, ով կա, տիկ, սաղին доступ ունես, այսինքն հերթով, Վալեր ջան, օբյեկտի մեջ օբյեկտով, տղեկ, հիմի ասում եք, այդ օբյեկտի մեջ օբյեկտ, օբյեկտի մեջ օբյեկտ, տեն մեկ հələ ստեղ նայ։ Մի ոնց խորանում եմ, Գուրգեն ջան, տարբեր key-էր ա, խառը key-էր, այս է խառը օբյեկտը։ Օբյեկտի մեջ կա օբյեկտ, լրիվ ուրիշ key-երով, այն նրա մեջ լրիվ ուրիշ key-երով, լրիվ ուրիշ բաներ կա։ Ոչ մտ գեժանոց հա տիրում, տղեկ, ստե, որ շունը տիրոջը չի ճանաչում։ Դե դու ես սրա մեջ ինչքան սենց խորանաս, հա կխորանաս, էլի։ Իմ միտքը կոպիտ ասած տանում եմ նրան, որ դուք հասկանաք ով էր window-ը։ Դե դի արդեն տակից, էսի սաղ այդ խոսքի C++ ա գրած բանով, սաղ հավաքած բանը։ Բայց հա իրականում ձեռով պետք է գրեմ տիկ ջան, որտեվ էսի չեն կարա, էսի այդ բանը չի, որ ասես կանի հələ մի հատ կարճ ձևերով գրեմ, բան, չէ, էսի պետք է երկար բարակ գրած էլի։ Հələ եկեք պրոստը առանց window-ի կանչեմ alert ֆունկցիան հենց տենամ, հա? Ես կանչել եմ window.alert-ը, տղեկ նույնն է։ Այսինքն տեսեք, այստեղ մի հատ կախարդանք կա իրականում։ Window բառը։ Ապրես։ Այսինքն մենակ այդ առավելությունն է, Վալեր ջան, կոպիտ ասած, որ դու այսքան վաղ գրել ես ամեն ինչը առանց window կետի։ Նոր բան փոխեցի window կետով, всё։ Ինքը գիտես ոնց է համարում, այս window-ն ասում է՝ եղբայր, ալիբոմու սաղը իմն է, քչո, գիշ։ Ասում է՝ Վալեր ջան, սաղը իմ տիրապետության տակ է։ Ասում է՝ բրատ, դու որ գրես alert, ասում է՝ ես գիտեմ, որ ալիբոմու դու իմ ներսում ես կանչում alert։ Ասում է՝ ես գիտեմ այդ alert-ն ով է, ինձ պետք չի ասես, որ window-ի մեջի alert, էլի, զուտ այդ է պրինցիպը։ Օրինակ նայ, Գուրգեն ջան, բայց հերիք ա մի հատ խորություններ բան ուզենաս, document-ը window-ի մեջ էր, չէ՞։ Այդ էս document-ին դու պետք է դրես get էլեմենտի համար։ Բայց այնտեղ document-ի մեջը բան կա, լիքը օբյեկտներ կա։ Հա, էլի document-ն է իր հերթին ա, որտեղ մեծ օբյեկտ։ Document-ը օբյեկտի անունն է, պրինցիպի։ Հա, հետո էլի բան Key դա, ոչ key value նույնն է։ Էս սրա մեջ էլ լիքը get element by ID տենց բաներ կա։ Չէ, դրա կանչում ես։ Ինձ օրինակ հետաքրքիր է կոնսոլը ստեղ է։ Դե որ դեն չի բերի պոիսկ։ Ես ասել եմ վերջը, բայց պոիսկն է։ Հեսա։ Էսի կոնսոլը։ Արա, այսինքն ախպեր պագալովնի։ Սա իրա մեջ է գտնվում։ Պագալովնի, ինչքան ինչ իմացել ենք այսքան վաղ, ինչ սովորել ենք այսքան վաղ, Վալեր ջան, էլ ֆունկցիաներից, էլ ես իմ ինչերից, ախպեր, սա սրա մեջ ա եղել։ Տղեկ, իրականում սենց բան թույլ չի տրվում, իրականում չի կարելի սովորաբար փոխել հենց այս հիմնական բաները։ Գիտես երբ ա պետք, Գուրգեն ջան, երբ որ ուզում ես պարան փչացնես։ Այսինքն չաշխատի էլ ինքը։ Չգիտեմ, ինչ որ զզվացրել ա, կամ այդ պահին շատ արագ ինչ որ բան պետք է անես, որ խանգարում ա, հենց հիմի պետք է փակես սա։ Ելնում ես, տիկ ջան, կոդիդ ամենավերևը մի տեղ հարմար տեղ։ Էս գրում ես, всё, ախպեր, իմացի սա պրոյեկտով մեկ փչացավ է։ Հա։ Բայց սովորաբար սենց բաներ չի թույլատրվում, էլի։ Okay, ահա։ Հա, թելը լավ, window-ն արդեն պատկերացրինք, էլի, պլյուս մինուսով էր, հա, window-ն այն մարդն է, որ սաղին, սաղ իրա մեջ են գտնվում, լավ, սենց ասեմ։ Okay, այն body body հեչ տպել եք body։ Ուրեմն DOM-ի մի հատ հետաքրքիր կտոր կա, նայ, գրում եմ body։ Էլի գրեմ տենամ կբերի, թե error կտա։ Body-ն է, Չէ, լավ, սենց չբերես, ներողություն։ Window check body, ուրեմն։ Դոկումենտի մեջ ա ուրեմն body։ Նայեք, նայեք։ Վալեր ջան, սովորաբար, երբ որ դու ինչ-որ HTML էլեմենտ էիր ուզում, չէ, JavaScript-ներ, դու պարտավոր էիր դոկումենտին կասեիր, գնա query selector-ով կամ query selector all-ով, ախպեր ջան, քթի էս կրիտերիաներով գնա բեր։ Բայց տղեկ, JavaScript-ը դեբիլ չի, ինքը գիտի, որ պալիբոմու body ունես դու։ Տիկ ջան, ինքը body-ն միշտ ունի։ Պետք չի գրես query selector get element by ID body կամ չգիտեմ, ինչ-որ այդպես պեջուրա բաներ պետք չի անել։ Գուրգեն ջան, որտեվ այս window-ի մեջ document կոչված բաժնում միշտ կա պատրաստի, քթած, պահած body։ Պրոստը դրա համար, որ ես գրում եմ document get body, Վալեր ջան, ինքը միանգամից գիտի ինչ մասին ա խոսքը։ Որտեվ էդ ինես բան չի էլի, որ վայ կտենաս կգտնեմ, թե չեմ գտնի։ Հասկանալի է, չէ՞։ Այսինքն ինքը այս նույն մեր իմացած body-ն է, ժողովուրդ ջան, այսինքն էս չի ինքը ուրիշ, այս ամբողջ բանն է, էլի, էսը։ Այսինքն, չէր էս դոկումենտի մենք կարանք շատ հանգիստ իմանանք, body-ին դիմենք առանց հավելյալ ինչ-որ ֆինտուֆելուշկեքի ու եսի ինչերի։ Ու նայեք, տղեկ, ոնց որ յուրաքանչյուր էլեմենտ, էս style-ը, չէ՞։ Style, մայլ, մի խոսքով ամեն ինչ, այս, ուր ա հələ։ Իտագում, հա, չեմ ուզում շատ խորանալ, որտեվ մի, չգիտեմ, հսկայական ինֆորմացիա կա ստեղ, էլի։ Փաստորեն, տղեկ, այսքան վաղ դե this կոչվածը window կոչվածն ա եղել, բայց, տղեկ, էդ այդքան էլ այտենց չի։ Այսինքն։ Դե, հաշվի առնելով, Գուրգեն ջան, այն փաստը, որ this-ը շատ փոփոխական ու ստոր կերպար ա, ու կարա շատ հանգիստ իրա եղելությունը, իրա անձը կորցնի, հա։ Այսինքն նայ, window-ն մենք, window-ն երբեք այդպես չի փոխելու իրան, Գուրգեն ջան։ Նայ, հասարակ բան։ Ուշադիր նայեք։ Էսի փոխել եմ, չէ՞, սարքել եմ ֆունկցիա add։ Ահա։ Console log this-ը էի անում, տիպ, բերում էր window։ Ատե window, չէ՞։ Կողքը տպեմ։ Տենանք, որ իտոգում նույնն է, դաժե կարանք հավասարությամբ ստուգենք, չէ՞։ Console log եսի հավասար է սրան։ Եթե եղավ, ուրեմն точно է ստեղ էլ որ։ Հələ որ ասում է true։ Ասում եմ okay։ Բայց օրինակ, հերիքա դու, հերիքա դու բռնես օրինակ, ասես ախպեր form-ի վրա add event listener, կապ չունի ինչ։ Հա? Document։ Document-ը գիտենք արդեն ումն էր։ Գիտենք, որ query selector ֆունկցիան, Վալեր ջան, գտնվում էր document օբյեկտի մեջ։ Տեսաք արդեն ինչքան է բացվում փակագծեր, այսինքն արդեն մենք կոնկրետ գիտենք էս ինչ query selector է, ուր դու ծնկավ մեր գլխի։ Document օբյեկտի մեջի query selector key-ով մի հատ ֆունկցիա կա, կանչում եմ այդ ֆունկցիան, տալիս եմ, տալիս եմ form, կլասեր, չէ՞։ Ահա։ Add event listener вообще կարևոր չի, ինչ listener ա, click տամ խոսքի։ Հիմա գրում եմ arrow function, տղեկ։ Այստեղ սկսում ենք ահավոր ուշադիր։ Ներողություն, լավ, հլա եկեք ես ջնջեմ։ Այս մեր add-ը պիտի կանչի, ճիշտ է։ Գրում ենք այստեղ։ Էսի առաջի true-ն էր։ Տղեկ, այս ֆունկցիայի սովորական եմ կանչել։ Մի հատ է կպցրել եմ Գուրգեն ջան, բանին։ Հա? Այս կանչը, տիկ։ Սրա հետ մի կապի։ Գիտես ինչի։ Որովհետև սա առանձին ֆունկցիա որպես աշխատել է, ու Գուրգեն ջան, իր համար այս this-ն ու window-ն լրիվ նույն բանն են։ Աբրես։ Որից հետո այս ֆունկցիան, նույն ֆունկցիան կպցրել են այս սրան click-ի վրա, ասում է false։ Այսինքն window-ն ու this-ը էլ նույն բանը չեն, Վալեր ջան։ Հələ արի ոչ թե հավասարությամբ գրենք, այլ սենց գրենք։ Այսինքն նայ, առաջի անգամ նայ, Վալեր ջան, համ this-ը, համ window-ն նույն բանն են, լրիվ նույն բանն են։ Ինչի, տիկ, ինչ էս հարցը տղեկ եկեք հասկանանք ինչի, այսինքն այդքան է ֆոկուս չի ինքը, այդքան է հեքիաթ է ինչի։ Ահա, որտեվ նայ, հիմի հերիք այս click անեմ, առաջի անգամ ֆունկցիան կանչել եմ սովորական ձևով, ճիշտ է։ Չէ, էսի սովորական չեմ կանչի, տղեկ։ Ահա։ Էսի click-ի վրա, դե եկեք։ Տղեկ, մի դեպքում div է ինչ-որ, HTML էլեմենտ է։ Մի դեպքում window-ն է։ Ոնց կարան իրանք երբևիցե իրար հավասար լինեն։ Այսինքն հերիք էր, ես, իմ այս նույն, լրիվ նույն, ալախպեր, լրիվ նույն ֆունկցիան է։ Ոնց որ մեկին դու ստենաս, ասես անունդ ինչ է, ասի խոսքի չգիտեմ, Վարազդատ։ Հաջորդ պահին ուրիշը հարցնի, ասի չգիտեմ, ախպեր, բան, Հրանտ։ Այսինքն նայ, ախպեր, ինքը լրիվ նույն ֆունկցիան, նույն մարդը իրան տարբեր տեղեր կանչելուց Այս ֆորմը, get ֆորմը, ֆունկցիա հենց իրան click արեցի, ֆորմը դառնում է this։ Հա։ Սաղ add event listener-ի միջոցով։ Տղեկ, այսինքն եկեք սենց մի հատ բան անենք։ Ֆունկցիան սովորաբար մենք սովորենք սենց բան անել, սահմանել, չէ, որ եթե ֆունկցիան հայտարարված է ինչ որ ֆունկցիայի ներսում, ինքը, Վալեր ջան, հասանելիություն ունի իրա ծնողների փոփոխականների։ Նույնիսկ եթե այդ ֆունկցիան, Վալեր ջան, return-ներով հանում էինք դուրս, մեկը ինքը հասանելիություն ուներ։ Հիշում եք, որ ասում են, երբ որ պսակում մեծ ունես, այդ չի նշանակում, որ դու քո օրական տանը доступ չունես։ Հիմի ասածս ի՞նչն է։ Այս դեպքը, տղեկ, առանձնանում է։ Այստեղ տիկ ոչ թե կարևոր էր արդեն թե որտեղ ես ծնվել, որտեղ ես, չգիտեմ, մեծացել, ինչ նախնիներ ու բաներ ուներ։ Չէ, ախպեր, ստեղ մի քիչ անթասիբ վիճակ է։ Հա, ստեղ շատ անթասիբ վիճակ է։ Ինչ է կատարում։ Ասում է, add event listener-ով կանչենք, ասեմ this-ը էլեմենտն է։ Սովորական ֆունկցիայով կանչեմ վերևը, նույն ֆունկցիային է։ Ասում է, կասեմ window-ն է։ Այսինքն տես ինքը կանչման տեղից արդեն կախված, Գուրգեն ջան, հենց this-ի տղեկ, ոչ մի բանի հետ ուրիշ չշփոթեք, ուրիշ թեմայի հետ չկպցնեք էսի։ Էսի իմեննը, իմեննը, հենց this-ի հետ է։ Էսի հենց this-ի մասին է այս պատմությունը։ Ուրիշ ոչ մի թեմայի հետ ինքը բացարձակ էլ կապ չունի։ Այսինքն հենց չի, որ նրանք հեչ եղավ, էլ, այս պրոստը հենց իմենը this-ի մասին է այս պատմությունը։ Այսինքն տեսեք, ինչի համար է, Գուրգեն ջան, իտոգ այս ամեն ինչը արված։ This-ը ինչով է լավ, Վալեր ջան, ստեղ։ Հեշտ է իր հետ աշխատելը միանգամից։ Իրականում սա նենց չի, վատություն են ուզեցի անեն, Գուրգեն ջան, որ խառնեն սա։ Շատ հարմար է, տղեկ։ This-ը, օրինակ, ինչ վատ է, Գուրգեն ջան, հիմա օրինակ նայ, էլ ֆորմը չեմ պահել խոսքի։ Ստեղ։ Հիմա լավ, ախպեր, ֆունկցիա եմ գրել, տիկ ջան, ինչ անեմ, մի հատ էստեղ կամ գրեմ constant, document, query selector, for, օրինակ գրենք const ինչ-որ բանը հավասար է document query selector, այդ ժամանակ է ֆորմը կդառնար էլի this։ Ոնց, չէ։ Քանի որ փոփոխականով է դա ամեն ինչը գրել։ Գուրգեն ջան, այս document query selector get form-ը ստե տուֆտա թեմա է, էսի սրանից չի կախված։ Քանի որ let-ով կամ const-ով գրես, էլի այդ փոփոխությունը կլինի, թե այս անգամ մի ջուրի ձևի։ Սենց նկատի ունես։ Հա։ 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 Ոչ մի տարբերություն։ Տղեկ, ստե իր համար բանն է կարևոր։ Ստե իր համար այն էֆեկտն է կարևոր, որ դու իրան add event listener-ով ես կանչում։ Add event listener-ով ես կպցրել։ Հա։ Որտեւ Վալեր ջան, ինքը եթե add event listener-ն է ստեղ դերը խաղում, կոպիտ ասած։ Ինքը ինչի համար է տենց արված, Գուրգեն ջան, մի կոպիտ ասած հալավ, մի add event listener-ը մի տեղից արիր։ Նայ, դու կարող ես սենց չունես էլեմենտները, չգիտեմ, for ես վրա։ Հիմա նայեք, տղեկ։ Մի հատ պարզ օրինակ եմ բերում, որ եթե this-ը չլիներ, հարցի մեջ էինք ընկնելու կոնկրետ, բառից բուն իմաստով հարցի մեջ էինք ընկնելու, ամեն անգամ Գուրգեն ջան, ստիպված գալու էինք ստեղ, գրեինք նորից այդ էլեմենտը ում հետ որ աշխատում ենք, դու հələ դաժե հարց է, կարայինք մի ձև գտնեինք թե չէ։ Այսինքն Վալեր ջան, օրինակ խնդիրներ կա, որոնց պարագայում դու դաժե էլեմենտը կորցնում ես, դու դաժե ինֆորմացիա չունես այդ ով էր։ Հա, կոնկրետ չես հասկանում, ախպեր, լավ դա ով էր։ Էդ ով կտացրեց քո։ Էդ ով քլիկ արեց։ Հա? Հիմա նայեք մի հատ օրինակ։ Ասում եմ, մի հատ ֆունկցիա եմ սարքում։ Տղեկ, հələ որ պարզ է, չէ՞, this-ի մի քիչ խաղիկներ։ Հեսա հերթով գանք, նայեք, հələ որ եկեք սենց երկու ճյուղի բաժանենք, հա, որպեսզի շատ չխճճվի։ This-ը այս պահի դրությամբ մենք գիտենք, որ միշտ window-ն է։ Բացառությամբ, երբ որ, Վալեր ջան, դու այդ ամեն ինչը անում ես add event listener։ Այդ դեպքում this-ը հենց այն էլեմենտն է, Գուրգեն ջան, մեջի էլեմենտներից մեկը չի։ Ինքը հենց իմենն է, այն էլեմենտն է, ում վրա add event listener կախած է։ Հա? Ֆորմի վրա ես կախել, ինքը ֆորմն է։ Հասկացա։ Ինքը վրա ես կանչել, ինքը էլի է։ Ես գրում եմ, ասում եմ, որ դու this get class this get ոնց է ջանում, որ հենց դու դրա հետ։ Ինքը հենց այդ է, իր սաղ եսը, սաղ իր պատկանելությունը տանում, վերագրում է կոպիտ ասած այդ էլեմենտը։ Էլի եմ ասում, սա նենց չի, ինա դու են արել, որ խճճեն։ Հիմա մի հատ խնդիր եկեք լուծենք, որը որ նենց չի, շատ հաճախ պատահում է տես դեպքեր։ Հիմա պետք է կոպիտ ասած փորձենք տենանք բլավ, բա this-ը ինչ էֆեկտ ունի ստեղ, էլի, հա։ Տիկ ինչ էին այն դուսը this-ն ու window իրար հավասար, որ գրում էր true առաջի կանչի վաղ։ Քերը, չէ՞, քերը ստուգեց, ախպեր նույն քերն էր, վсё։ Գնացինք։ Մի հատ ֆունկցիա եմ սարքում։ Նայ, իտոգում մենք սենց ենք սովոր, constant elements հավասար է։ Թող լինի ստեղ, չգիտեմ, մի 10 հատ input ախպեր, вообще էական չի։ Հա? Մի հավայի պրոստը copy paste։ Էսի կարակ չգրեք, հələ պրոստը կարակ նայեք։ Այստեղ query selector-ով բան, document query selector all input։ Վալեր ջան, այս document ով էր, window-ի մեջի ինչ որ key էր, չէ՞։ Հա։ Այս query selector all-ը ով էր, document-ի մեջի ինչ որ key-ով key էր, որին ֆունկցիա էր վերագրած։ For each։ Մի նայեք, ախպեր։ Հա, թեկուզ էլ եմ, հա։ Ապրես, element get add event listener, ախպեր ջան։ Ահա։ Ուրեմն մի հատ function եմ հայտարարում դուրսը։ Կամ լավ, եկեք խնդիրը լուծենք բանով, հին ավանդական տարբերակով։ Add event listener click։ Չէ, բայց չի։ Ինչի՞։ Սովորական function եմ գրել։ Չէ, հասկացա, պրոստը այն կայունացնելու համար կամ այդ this-ի համար բանը պետք չէ, թե լինում լավանա։ Չէ, ես էլ այդ stop, մոռացեք այդ remove-ի մասին։ Հա։ Հա, հիմի remove-ի մասին չեմ խոսալ։ Հա, ես։ Չէ, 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 իրա հետ կապ չունի, ես հիմի ուզում եմ կոնկրետ էս։ Դրա համար։ Չէ, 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 սենց կոնկրետ ուզում եմ էս this-ի հարցը հասկանալ։ Ահա։ Տիկ ջան, բնականաբար դու կոնկրետ սաղ input-ներին достуպ ունես, Վալեր ջան, չէ՞։ Այսինքն դու ստեղ this-ի կարիք չունես։ Ինչի հաշվին, տղեկ, հələ եկեք մի հատ կոպիտ ասած, ինքներս մեր հետ մի քիչ անկեղծ ելնենք։ Դու this-ի կարիք ստե չունես մենակ նրա խաթր, Բայց for-ից հետո դու գործողություն որ չունես ըստեղ arrow function-ով ես գրել, ու for-իդ փոփոխականը հասանելի է ստեղ, բալեր ջան։ Հերիք ա դու էս անտերը ուզենաս ֆունկցիայով գրես, всё, ախպեր, պրտավ գնաց, դու էլ չես կարող։ Չկա էլեմենտը, բալեր ջան, ֆունկցիա ինչ որ add, ախպեր, հա։ Դե գնա, դե գնա էլեմենտը օգտագործի։ Վերևը չենք կարող այդքան փոփոխական պահենք, ինչ բան չվերագրենք, էլեմենտին վերագրենք։ Էլեմենտը մի հոգի չի։ For-ը զանգվածով էլեմենտները։ Չէ, նայ։ Վերևը որ նշում, x-ը հավասար է էլեմենտ։ Ինչ կտա քեզ այդ։ Որտեղ։ Հետո x-ի վրան addable listener կախել։ Դե տենց չի։ Չէ, ինչ ա տալու քեզ, պալյուբոմու, ինչի ես հասնել Դե, դրանով։ որ ասում ես էլեմենտը կողմ է, դրա համար եմ ասում։ Նայ, նայ, հիմա սենց ա, պատկերացրու, երբ որ դու քլիկ էիր անում, չէ, ինքը կոնկրետ էլեմենտը տալիս էր, որտեղ քո փոփոխականը հասանելի էր իր համար, որտեղ պրյամո մեջը գրել էր։ Հիմա նայ։ Կորելու համար եմ ասում։ Կորելու համար, Գուրգեն ջան, ուրիշ այլ լուծում չկա, բացարձակապես, քան Բալեր ջան, ֆունկցիա եմ գրել։ Կարող է ես այս ֆունկցիան, Գուրգեն ջան, մենակ ստե չեմ կանչում։ Ինչից վերցրի ես, կարող է ուրիշ էլեմենտների համար էլ եմ նույնը անում։ Ներքև։ Անունը դնում եմ, չգիտեմ, ես իմ ինչեր խոսքի, էլի։ Հա, form եմ սարքում, տեղը ոչ թե դնում եմ input-ներ, ախպեր, այլ խոսքի պտ հա։ Ահա, լրիվ նույն ֆունկցիան, ախպեր, ուզում եմ պ-երի համար օգտագործել։ Ստեղ գրում ենք elements p գրեմ, պրոստը ստեղ գրեմ p։ Գուրգեն ջան, երբ որ դու գրեիր arrow function-ով, չէ, սովորականը, դե ես նույն գործողություն կարող եմ մի հատ հսկայական ֆունկցիա եմ, չէ, գրել։ Ես Վալեր ջան, ֆունկցիայի իմաստը ո՞րն էր, որ գրես մի հատ կոդ, որը որ կարաս կրկնակի կիրառության ենթարկես իրան։ Բայց եթե ես arrow function-ով անեմ ստեղ, Տիկ ջան, բայց հետո ստեղ նույնը պիտի copy անեմ։ Չէ, չէ։ Այսինքն տես Գուրգեն ջան, դեպք եղավ, որ arrow function-ով տոշնի լուծվում էր, this-ը вообще պետք չէր, չէ, մեզի, որտեղ փոփոխականը հասանելի էր դեռ։ Այլամը ձեռներից տակ էր, լավ, եկեք սենց անկեղծ խոսենք։ Ձեռներից տակ էր, կարող էինք անենք։ Հենց հերիք է տեղափոխենք իրան առանձին ֆունկցիա կանչենք, այսինքն շիվարանք կային անկախ։ Բայց this-ը որ չլիներ, ոնց պիտի լուծեինք։ Այսինքն տես, նույն այս element p-ին քլիկ եմ արել, լրիվ նույն add ֆունկցիան։ Տղեկ, այս add ֆունկցիան արդեն այնքան մարդու ա կպած, որ խելռել է արդեն։ Հիմա ասում ախպեր, ասում ես add ֆունկցիան կանչում ես, ախպեր, դու որպես ծրագրավոր հաստատ շիվարել ես, Վալեր ջան։ Ասում ես լավ, ոնց որ յարաբով կանչեց ախպեր սրան։ Որ դուս կանչին սրան։ Ով էր։ Թե քլիկ եղավ, հա, ով ախպեր։ Ուր դուս քլիկ արի։ Դիք ջան, կարող ասում եմ ախպեր քլիկի վրա, որ էլեմենտի վրա քլիկ արեց, դրա գույնը փոխի կանաչ։ Հա, օքեյ, arrow function-ով գրում էիր element կետ class list կամ չգիտեմ, ինչ որ մի բան անում էիր կամ style-ով էիր անում, պրծնում էիր։ Այստեղ չունես էլեմենտ, դե փոխի գույնը։ Այստեղ գալիս է Տիկ ջան, this-ը։ Այսինքն տես, փաստացի ինձ թվում էր առաջի հայացքից, որ այդ this-ը ախպեր ոնց որ փորձանք էլի մեր գլխին, որովհետև ինչ ա նշանակում, դա մի տե window, նես մի տե element, տես HTML կամ вообще ես դու HTML element էլի, ինչ ինձի դրանից խոսքի, բայց պարզվում է ախպեր, սա մեր խնդիրների լուծումը իտոգում, Վալեր ջան։ Այդ this կոչեցյալն էր, այն պ-երի մեջ իզուր տեքստ չգրի, գիտես։ Հա, չերևում է։ Նայ, մի տե տպում ես պ-ն ախպեր։ Ահա, Վալեր ջան, всё, ես միշտ գիտեմ ով ա ինքը։ Նայ, this-ի, հիմի Վալեր ջան, ոնց, հիմի Գուրգեն ջան, պիտի ստուգեմ, տենամ ինքը, կոպիտ ասած, input-ա թե p-ը։ Մի հատ общий ֆունկցիա ունեմ տիկ, որը բաժանվում է երկու ճյուղի։ Արա, սենց մի բան կար, բայց չեմ հիշում, սենց էր, թե չէ, սա ստուգենք։ Թեգի ահա, բերեց։ Նայեք, tag name-ը, tag name։ Հա, թեգի անունը։ Թեգի անունը input-ա, p-ա, չգիտեմ, չէ, Վալեր ջան, այդպես չի մեր թեգի անունները։ Ահա, գրել եմ this-ի կետ tag name, ո՞վ ա this-ը, Վալեր ջան։ Այն էլեմենտը, ում վրա քլիկ արին այս պահին։ Ում համար ֆունկցիան, տղեկ, սենց նայեք հարցին։ This-ը այն ա, ում համար այդ ֆունկցիան այդ պահին կանչվա։ Հա, նայ ինչ, այդ կողմից որ նայում ես, ասում ես, ախպեր, ով ա this-ը, հարց տուք ես, տիկ, ում համար կանչվավ այդ անտեր ֆունկցիան։ Այ ինքն է this-ն։ Այստեղ որ նայում ես, սովորական add ֆունկցիան կանչելուց, այն այսպես պրոստը, այսպես կանչեմ add ֆունկցիան։ Ով ա add ֆունկցիան, ախպեր։ Ավելի շուտ ով ա իրա համար this-ը։ Այն, ում համար կանչել են, ում համար են կանչել, ախպեր։ Պրինցիպի որ նայում ես, window-ի համար են կանչել։ Չէ՞, Գուրգեն ջան։ Ուրիշ տեղ կանչել են, չէ, ախպեր։ Գլոբալ տեսանելիության տիրույթում, Վալեր ջան, կոպիտ ասած window-ի տարածքում։ Կանչում ես this։ Ասում ախպեր, ով ես դու, ասում ախպեր, դե ես window-ն եմ։ Պատկերացրեցինք, չէ՞, այսինքն ինչի ա խոսքի this-ը իրանը տես փոխել։ Ահա, հիմա всё, գնացինք։ Հիմա այս խնդիրը տղեկ, ես любой ձևով կարամ undefined-ը, որտեղ բանի մեջ էսի եմ կանչել, հա։ Բայց հիմա տղեկ, եկեք օրինակ նույն օրինակը փորձենք, ինչի էի ասում, որ այս անտեր բաների համար, դու ասա arrow function-ները։ Հիշում եք, որ դեմից ասի Վարոս ջան, ասի այդ arrow function-ը առաջի հայացքից տարբերությունը իրա syntax-ն ա, որ ոչ թե function ես գրում, սենց եսիմինչ բաները, այլ պրոստը մի հատ փակագիծը բացում ես, ստրելեշկեն գրում ես, ասում ես, դե ախպեր, սինտաքսի տարբերությունը։ Հա, ավելի կարճ ա գրվում, քան թե function, եսիմին, եսիմինչ, օքեյ։ Ախպեր, հասկանում եք, սինտաքսի կարճությունը այնքան փոքր բան ա, որ դրա համար թազաբան չեն հորինում։ Կասեն, ախպեր, երկար, մի գրածդ մի հատ ֆունկցիա բառ չի։ Սրա սաղ իմաստը եղել ա այն, որ տղեկ դեպքեր կար, որ բառից բուն իմաստով խանգարում էր այդ անտեր this-ը, որ փոխվում էր։ Չէին ուզում, ախպեր, այդ մարդիկ զզվել էին արդեն, ասում էին, ախպեր, պետք չի ինձ իստե, որ այդ անտեր this-ը փոխի իր արժեքը, արա ախպեր, ասում եմ, պետք չի, ընկեր։ Սա ֆունկցիոնալս փչացնում եք, ասում, ախպեր, մի արեք, ընկեր։ Հա? Դրա համար, Վալեր ջան, այս մարդիկ դրին, հորինին arrow function կոչեցան։ Որտեւ arrow function-ը չի համար, նայ, գրում եմ console log this։ Մեր իմացածով, չէ, տղեկ, մեր պատկերացրով պետք է լինի էլեմենտը, այսինքն այն input-ը կամ չգիտեմ ես իմով, որի վրա քլիկ են արել։ Մեկը window-ն է, նայ, տղեկ։ Մեկը window-ն է։ Հերիք ա ես այս arrow function-ը, Վալեր ջան, նայ, լրիվ նույն տեղում, լրիվ նույն add event listener-ով, arrow function-ի մեջ գրում ես console log this, ասում ախպեր window-ն է։ Դա ճիշտ է անում ախպեր, որտեւ այս arrow function-ը ստեղծել են հենց դրա համար։ Որտեւ Գուրգեն ջան, միշտ չի, որ այդ this-ը քեզի օգտակար ա։ Կարող է վերևից ինչ-որ մեկի this-ն ա քեզի պետք, տիկ։ Նայ, այսինքն այն մեկի քլիկի վաղ դու ուրիշ մեկին ադեմ, հեսա մի հատ բան ենք լուծում, տես որ խոսքի ասենք, եթե arrow function-ը չլինի, ինչ պետք է անենք մենք։ Այսինքն նայ, տես մենք տարբեր դեպքերով նայում ենք այս this-ին։ Գուրգեն ջան, մի դեպքում նայեցինք, որ առանց this-ի անհնար էր։ Չէ, Վալեր ջան, որտեւ անհնար էր ինչի, որտեւ դե ինչ իմանամ, Վալեր ջան, առանձին ֆունկցիա եմ սարքի մեջը մի հատ գործ պետք է անեմ։ Հիմա ինչ իմանամ, ով կանչեց, 400 հատ input-ի վրա կախած ա քլիկս։ 200 հատ input կա, 200 հատ պա կա, Վալեր ջան, ես ո՞ր դուց կարա իմանայի ով ա вообще կանչե այդ ֆունկցիան, որ մի հատ է դրանից կախված ինչ-որ գործողություն անեմ, չէ՞։ Այդտեղ this-ը մեզի անփոխարինելի գործիք էր, Վալեր ջան, բայց կա բնականաբար դրա հակառակ դեպքը, մեկին ինչ-որ մի բանը օգուտ ա տղեկ, մեկին ինչ-որ մի բանը հակառակը, տեսան վնաս։ Հիմի բնականաբար JavaScript-ը չէր կարա դրա վրա աչք փակել ու դրան էլ պետք է լուծում տար, այսինքն դրան այդ խնդիրն էլ պետք է լուծում ստանար, որ ասել լավ եղբայր, եթե քեզ այդ this-ը կոպիտ ասած խանգարում ա, դե օքեյ, արի փոխենք։ Ասում ա կամ արի նենց անենք, որ չփոխվի։ Այդտենց բռնեցին էս, ասում ա, քաղքի ջոջերը, որոշեցին, որ պետք է arrow function սարքեն։ Այս arrow function-ը սարքեցին, ասին տղեկ, ով օգտագործի arrow function, իմացեք, որ this-ը ոչ մի տիպի էլեմենտից արժեք չի վերցնում, կամ իր արժեքը այդ դաշտում չի փոխվելու։ Ասին օքեյ, ստուգում ենք իրոք աշխատում է, իրոք տենց է։ Որտեղ կարա պետք գա այս էֆեկտը։ Վալեր ջան, բա հիմի հարց։ Նոր մի քիչ առաջ ես, արի խիտ ես կրեսական հարցեր չեք տալի, ես էդի չեմ ասում։ Էլեմենտ P էի գրել այստեղ։ Ինչ է ասում Գուրգեն ջան, ասում է դե ախպեր, բա որ ֆունկցիա երկրորդ անգամ պետք է լինի, բան չէ։ Ահա։ Հələ հիմի նույն բանը մնացել է։ Հիմի ես ֆունկցիան ինչի է arrow function-ը նույնը copy արեցի։ Այն վաղ ես դրել էի, function էի հայտարարել, Գուրգեն ջան, նրա խաթր մենակ, այն որ այն նույն օրինակը, որ ասի ախպեր this-ը անփոխարինելի աստեղ, չէ՞։ Հիմի որ օրինակ էլեմենտ add-ը listener-ը կարա, դի վերաբերում է այն input-ներին, input-ի վրա որ սեղմես, B-ի գույնը փոխվի, թե Չէ, ամեն մեկը իր հետ պիտի գործանի։ Բայց հիմի Վալեր ջան, այս նույն ֆունկցիան կրկնվավ։ Ես ինձի պետք չէր Գուրգեն ջան, որ կրկնվեր ինքը։ Ինձի պետք էր այս ներքևի օրինակի պես, ախպեր, բայց հիմի վախում եմ նորից սենց անեմ, տղեկ։ Որովհետև this-ը ինձի պետք չի, խոսքի էլ, հա։ Բայց չի լի դրա մեջ, այտենց նրա մեջ էլ է։ Դրա մեջ որ կրկնվա, դե նույն տեղերը մենք նոր ունենանք, պրոստը գրենք, կանչենք իրան։ Երբ որ մեզի պետք չի, պրոստը ձեռով Չէ, նայ, ինչ որ բան կա, որ ես ուզում եմ this-ը օգտագործեմ, հա, ուզում եմ ես this-ը օգտագործեմ, Գուրգեն ջան, բայց չեմ ուզում, որ this-ը դառնա բանը, իմ էլեմենտը։ Մի որ մի անգամ, օրինակ, այս ինչ որ մատ կոդի մեջտեղը գրում ես այս երկու բանը։ This-ը արժեք չունի, ստեղ եղավ input-ը, օրինակ։ Այդ սա վաղ նույնն է ալնելու։ Չի, չի։ Նայ, այս ստեղ էլ this-ը ուզում օգտագործես, օրինակ։ Հա, բայց չեմ ուզում, HTML էլեմենտը լինի։ Արժե, որ էլի որ օգտագործես իրան արժեք տաս, ուրիշ տեղ ուզենաս օգտագործես, բերեկը ինչ արժեք ուզենաս, պիտի տաս։ This-ի համար։ Հա։ Չէ, this-ը նորից ենք հիշում, this-ը ինքը ինքն է որոշում Հա, թե ով ինքն է է ինքը։ որոշում, եթե Կանչման որի տեղից։ վրա, հա, Կանչման տեղից։ Բա մի նայ, եթե ես այս add-ը տանեմ կպցնեմ այս անտերներին, սրանց։ 100% իմացի HTML էլեմենտն է անելու։ Հա, դի Всё։ HTML էլեմենտն է։ Բա ես չէի ուզում, որ այդպես լինի։ Հա։ Ինձ խանգարում է այդ։ Հա, Հա, հարցը նա որ խանգարում է։ Բա հա, միշտ է բռնել եմ arrow function-ով եմ արել, Գուրգեն ջան։ Բայց տիկ մի arrow func, բայց կրկնվում արա ախպեր, չեմ ուզում դուպլիկատ ունենալ։ Տղեկ, համար գոյություն ունի փոփոխականով հայտարարելու ձեր ֆունկցիա, չէ՞։ Պրոստ տարբերություն կա, որ չես կարող ամենտեղ կանչես, գրես constant add-ը հավասար է անանուն ֆունկցիա։ Վալեր ջան, լավ չի։ Մեջը գրեցի console log this, ախպեր։ Հա։ Բեր նույն ձևի տուր։ Ֆունկցիայով հայտարարեցի, չէ։ Գրեցի function ես իմից, չէ, ախպեր։ Կրկնվա ֆունկցիաս, իհարկե ոչ, չկրկնվա, ախպեր։ Մի անգամ գրեցի, երկու տեղն է կանչեցի։ Թող կուզեմ 150 տեղ եք օգտագործել։ This-ը, Վալեր ջան, HTML էլեմենտը կդառնա։ Իհարկե ոչ, որտեվ ես գրել եմ arrow function-ի շրջանակներում, իսկ մենք հիշում ենք, որ arrow function-ի շրջանակում this-ը երբեք չի կարա դառնա HTML էլեմենտ։ Ահա, եղբայր ջան, որ ուզում ես քլիկ անեմ, հա, window-ը։ Հա, բայց սրա վրա չի գա։ Հա։ Իսկ չարի։ Արաքու է։ Իտոգում տղեկ, ուր կտեսնեմ, ես անտերը window-ի առնելու, որովհետև ես օգտագործել եմ arrow function, պրծավ գնաց։ Հիմին երկրորդ եկեք մի հատ է ուրիշ դեպք նայենք, տղեկ, շատ խառն է, թե հələ որ հասկանալի է դեպքերը։ Չի, բայց Հա, ինքը տեսեք խոճուճ է, բայց փակագծերը բացելով, տես կծիկը քանդելով եթում ենք տղեկ։ Այսինքն մի օրինակը բերում եմ ախպեր, this-ը բեսան պետք է, մի հատ է հակառակ օրինակ եմ բերում, որ this-ը պետք չի ախպեր։ Դե սա պետք է ասում, դա պետք չի։ Դե չէ, տես խնդրից է դա կախված։ Ես չգիտեմ դու ինչ խնդրի առաջ կկանգնես այդ բանին, էլի։ Հա, ես ստիպված պիտի ասեմ։ Ասում ես պետք է, հետո ասում ես պետք չի, դու դիլեմայի մեջ ես ընկնում, պետք է, պետք չէ։ Ոնց կա արդյոք այդպես բան, որ հասկանանք մեզ երենա պետք է, չէ՞։ Էդի Տիկ ջան, այնքան սպეციფიկ բան է, որ կոպիտ ասած, էդի խնդրիցդ այդ պահին, կոպիտ ասած, այդ պիտի դու այդ պահին ֆայն ես պրոստ։ Հա? Բան տեխնիկա չի այդ մեկը, որ ասեմ, հա, դե տղեկ նայեք, որ սենց է, սենց նայեք։ Չէ, տեխնիկայի հարց է, եթե ջոկում ես օրինակ this-ը խանգարում, էսի հələ որ ձեզի չի հանդիպի էս իմ ասած դեպքը տղեկ։ Հա? Որտեղ հələ որ ձեզի պետք է գալու, հենց այդ this-ը իմ ասած ավելի շատ առաջի տարբերակն է ձեզի հանդիպելու։ Այդ իմ ասած կեղտոտ պահերը առաջանում այդ, որ ասում եմ հակառակ դեպքում, կարա քեզ вообще պետք չգա եւ այլն, ասես բաներ, Էդի մի քիչ հետո ա պետք գալու, բայց եկեք մի հատ ավելի հետաքրքիր են, որ գնանք հնից մի հատ բան բերենք։ Հիմա նայ ինչ եմ անում, տղեկ։ Գրում եմ constant my DOM։ Իմ սարքած օբյեկտն է, տղեկ։ Հավասար է։ Մի հատ օբյեկտ եմ սարքում, բալեր չէ։ Մեջը գրում եմ find my inputs։ Կարամ գրեմ sense function։ Կարամ, չէ՞, բալեր ջան, k-ին տամ օբյեկտ, ոնց որ window-ն էր արել։ K-ին տամ ֆունկցիա։ Ահա, k-ին տալիս եմ ֆունկցիա ու բան եմ անում։ Ոնց որ window-ն էր, ինչ են արել, տղեկ, window-ն, constant window-ն հավասար է մի հատ օբյեկտ, մեջը շարել են ախպեր հերթով։ Alert են գրել։ Alert-ը ի՞նչ է, ֆունկցիա, չի, Գուրգեն ջան։ Ահա, բալեր ջան, սենց չեն արել այդ անտերը։ Չէ։ Նույն ձևի ես իրավունք ունեմ անելու, ախպեր, ոնց ինքը տենց ես։ Find my inputs։ Ահա։ Գրում եմ այստեղ console log this։ Տղեկ, ինձի հետաքրքիր է։ Օբյեկտի ներսում this-ը։ Նայ, սովորական ֆունկցիան դուսը կանչեցինք, ճիշտ է։ Ահա։ Որ սովորական ֆունկցիան դուսը կանչում էինք, բալեր ջան, this-ով էր window։ Ահա։ DOM-ին էլեմենտի վրա add event listener-ով սովորական ֆունկցիան կանչում էինք, էլեմենտներ, որի վրա add event listener, ավելի շուտ որտեղից որ կանչվա, որ էլեմենտի վրից որ կանչվա։ Բա լավ է, օբյեկտի դեպքում ինչ պիտի լինի։ Հələ եկեք, հələ փորձենք my DOM-ի, Գուրգեն ջան, պիտի կանչեմ find my inputs-ը, որպես ֆունկցիա, չէ՞, բալեր, սենց։ Ահա։ Էլի արա թարսայթ մե գժվար թե։ Արա ասում եմ ախպեր, ֆունկցիա ջան, console log արա this-ը։ Արա ասում եմ սովորական ֆունկցիա է ախպեր։ Ջահել տղա ես, ասում եմ, ո՞վ է this-ը։ Ասում է օբյեկտը։ Էս ի՞նչ էր։ Էս ես մեր օբյեկտը չէր, Վալեր ջան։ Նայ, այստեղ գրեմ, էսի մերը չէ, էսի մերն է։ Գրում եմ, true եմ տալիս սրա։ Վալեր ջան, ես կարամ, էսի k-ը օբյեկտի, չէ, Գուրգեն ջան։ Կուզեմ ֆունկցիա կտամ, կուզեմ false կտամ, կուզեմ true կտամ, կուզեմ դեմը մի հատ օբյեկտ կսարքեմ, օբյեկտի մեջ էլի օբյեկտ կսարքեմ, իմ ձեռն է ախպեր, իմ օբյեկտն է, ինչ կուզեմ կանեմ, ճիշտ է։ Ահա։ Դե գնացինք նորից ենք reload անում։ Արա ախպեր, գրում եմ this մեջը, այս ֆունկցիան, ասում է, էս օբյեկտն է ախպեր։ Բա ախր չէ որ ինքը որպես այդպիսին, Գուրգեն ջան, էլ պրյամո window-ին չի պատկանում։ Վալեր ջան, ոնց կարա այս ֆունկցիան պատկանի պրյամո DOM-ին։ Չի կարա։ Գիտես ինչի՞։ Որտեղ նա ուրիշ օբյեկտ է արդեն։ Սա ուրիշ, տղեկ, սա ուրիշ օբյեկտ է, սա window-ն չի։ Միգուցե սա, այս անտերը, արդեն պատկանում է window-ին, չէ՞։ Գուրգեն ջան, Վալեր ջան, Տիկ ջան, որ դե ուզում եք փոփոխական հայտարարեք, ախպեր, ոնց ուզում եք վրցրեք, իտոգում այդ անտեր փոփոխականը դառնալու է DOM-ի փոփոխական։ Ներողություն, window-ի։ Window-ի փոփոխական, տղեկ։ Բայց ինչ կոնտեքստով։ Կարող է քո ֆունկցիան գտնվի եսիմ ինչի մեջի, եսիմ ինչի, կամ այդ փոփոխականը գտնվի եսիմ ինչի, ես ապրես, ինքը կարա խորության վրա լինի։ Չէ, մի կոնկրետ կախված դիրքից։ Այ my DOM-ը հենց պրյամո window-ի մեջ է գտնվում։ Window.my DOM, խոսքի։ Հենց այդ քու հայտարարած փոփոխականի մեջ կամ ինչ-որ բանի մեջ գրեցի this, ինքը ելի կտենա, որտեղ պրյամոյից հայտարարած բանը, կոնկրետ դրան կվերաբերի։ Գիտես ինքը ստեղ ոնց ա նայեմ, Գուրգեն ջան։ Ասում եմ, ո՞վ ա քո եսը, ով որտեղից ես դու։ Էլի քու կոմիտասից քու այն որ տենց ասած, այդ դու փոփոխական ես հայտարարում կամ ֆունկցիայի անուն ես Տեսանելիության տիրույթ կա, ճիշտ է։ Դու window-ի մեջ ես, պրյամոյից։ Հետո այդ ֆունկցիայի կամ ինչ-որ բանի մեջը հենց գրեցի this, հետո տենում է որ մակարդակի վրեն ես դու հայտարարել պրյամոյից window-ի մեջը, դա իրա սահմանն է, this-ի։ Բայց նմի նայ, այստեղ Գուրգեն ջան, կարող է, նայ, Վալեր ջան, տեսա, չէ, this-ը my DOM-ն էր։ Ինձի հարմար է, Գուրգեն ջան, գիտես ինչով է հարմար, որ ես որ չգրեմ այստեղ, օրինակ կարող եմ my DOM-ից, նայ, my DOM-ում երեք հատ ֆունկցիա ունեմ, կամ find my inputs, բան, Չգիտեմ, remove input, ախպեր, вообще կարևոր չի։ Որոշ տարեր գրի։ Նայ, Վալեր ջան, ես եմ ու այս ֆունկցիայի մեջ, remove inputs-ի մեջ։ Ուզում եմ կանչեմ այս ֆունկցիան։ Ոնց կանչեմ, Գուրգեն ջան, գրեմ my DOM-ի մեջի, հա? Սենց կանչեմ my DOM օբյեկտի մեջի find my inputs-ը, չէ՞։ Կամ կարող գրես this get my DOM այդ input my let's find my inputs-ը։ Պրյամո չեմ կարող դիմեմ իրան։ Օբյեկտի քեյր եմ պրոստը։ Մի օբյեկտի քեյր մյուսին ուր դուզ իմանա։ Չէ, մի բան։ This չէ, կարող this գրես։ Ճիշտ ես ասում, բայց հələ մի վայրկյան, հələ հեսա դրան, հենց դրան եմ գնում։ Մի նայ։ Հա, հա, օքեյ, օքեյ, լավ, հասկացա։ Ինչ է ուզում անել։ Արա, ուզում ես թե բաներ գրեի։ Ստեղ արի, Վալեր ջան, պրոստը գրեմ find, չէ, պրոստը որ բան լինի, որ իմանամ որտեղից է կանչվում, էլի, էս անտերը։ Find-ն ա, մեկ էլ remove-ը, հա, սենց գրեմ։ Մեկ էլ արի էս մեկը կանչեմ։ Այսինքն ես կանչում իտոգում մենակ էսի, էսի իրա հերթին գնում կանչում ա սրան ու տակը մի հատ իրան։ Գնացինք։ Տղեկ, по-любому երկու ֆունկցիաների համար է, this-ը մեկ ա մնաց, իրանց օբյեկտը, իրանց ծնողը չէ, սենց ասած։ Բայց, Գուրգեն ջան, ես ինչի դիմեմ my DOM-ը, կարամ ասեմ this-ը։ Հա, այդ եմ ասում։ Նույնի մեջի, չէ՞։ Հա։ Հիմի որ նայ, որ this է սենց։ Այստեղ մա ուրիշ բան։ This-ը ով էր, Վալեր ջան։ This-ը my DOM-ն էր։ Հիմի այդ եմ ասում։ Կարող այնց լինի, որ դու ասես this get find, այդ պարագայում this-ը ուրիշ արժեք ունի, հենց իր անմիջապես տակը ուրիշ արժեք ունի։ Չի կարող այդպես բան լինի։ Այդպես բան Բացառվում է։ Եթե դու ստե պրյամո չգրես this-ը հավասար է ես իմ ինձ զիբիլի, երբևիցե, Գուրգեն ջան, չի կարող այդպես դեպք լինի, որ this-ը պրոստը տակ մի ֆունկցիայի մեջ իր արժեքը տարբեր լինի։ Հա? Ինչ որ մոտ հարթակի վրա Բացառված։ Պետք է տարբեր տեղեր լինեն, որ իրանք Հա, իրանք տարբեր տեղերում, տարբեր տեղերից պետք է կանչված լինեն, հա, կախված թե էլի դու որտեղ ես։ Դե գրեցինք my this-ը my DOM-ն է։ Հա։ Հիմի որ տակը կանչեցինք, ինչ որ բան է, հիմի որ տակը մատ ուրիշ մեկ զանգված, ոչ թե զանգված, այդ մատ մի քիչ խորություններով, բայց պրյամոյի բանի մեջը չլինի։ Որ մի քիչ խորը լինի, էլի this լինի։ Հա։ Ինչ որ մոտ էլի Նայ, հերիքա կամ օբյեկտ լինի։ Որտեղ this-ը, ասենք this-ը դու ով ես դու this։ Արի էսի մեր նայ մեջ, արի էսի մեր նայ մեջ։ Վալեր ջան, հասկացա՞ր Գուրգենի որ դու ուրիշ արես, էլի օբյեկտ լինի կամ զանգված լինի, ուրիշ բան լինի։ Ինքն է։ Հա, բա ոնց։ Հիմի այ այդտեղ եմ ասում, որ դուսը գրենք ինչ որ console log this ու this իրար կողք։ Ինքը երկուսն է բան անելու։ Նույնն է, եթե մի տեղ ես դու console log անում, չի կարող this-ը մի պահ ուրիշ բան լինի, մի պահ ուրիշ բան։ Անհնար բան է։ Երբևիցե չհավատաս, որ այդպես բան կլինի։ Հա, եթե մի մակարդակի վրա, Գուրգեն ջան, գրել ես console this ստորագետ this, այդ երկու this-ը չի կարող նույնը չլինի։ Հա? Okay։ Ես այդ Հնդիկ պարզ է։ Կարող այ որ ինքը երբ ուզում է, նո կոպիտ ասած, երբ ուզում Չէ, որ խորանա։ Իր արժեքը շատ փոփոխական է։ Որ խորանանք, շատ պարզ լոգիկայով է փոփոխական։ Իտոգում մի քանի հատ դեպք ենք նայել։ Այս մարդուն ասում ես, ախպեր, դուսը պրոստը կանչում ես։ Հələ եկեք լավ, մի հատ զրոյից գանք։ Սովորական դուսը կանչում ես, ասում ես, ախպեր, դու ով ես, ասում է, դե Windows-ն եմ, էլի ախպեր, ինչ ես անկապ հարցեր տալիս։ Ասում է, պարզ չի, ասում է, ախպեր, պարզ չի, որ ինձ դուսը, Վալեր ջան, հայտարարել ես։ Հա, խոսքի տակ ֆունկցիան ես հայտարարել։ Հա, ասում եմ, դե ինչ դուռակ հարցեր ես տալի, ասում ես console log this-ը։ Ասում եմ, դե պարզ չի, եթե դու ինձ կանչելու ես խոսքի window-ի մակարդակում, դե window-ն եմ, ախպեր, ինչ ես ուզում։ Այսինքն իր համար էսի ապուշ հարց է, եղի պետք է window-ն չլինի։ Get add event listener-ով։ Ահա, add event listener-ով անում ես, ախպեր, էսի ասում եմ, դե բրատ, կպցրել ես այն էլեմենտին։ Ասում ես, ով է քո ես, ասում եմ, դե ախպեր, էս էլեմենտն է, էլ ինչ ես զզվեցնում։ Հաջորդ հետաքրքիր դեպքերն էր, որ օբյեկտի մեջ էին գրում։ Ախպեր, ոնց որ window-ն են հայտարարել, Վալեր ջան, ես էլ իրավունք ունեմ իմ սեփական օբյեկտը սարքել։ Ախպեր, բայց երբ որ դու այս ֆունկցիային հարցնում ես, ով է քո շեֆը, սենց ասած, ով ես դու, ասում, ախպեր, դե կներեք, բայց այս օբյեկտն է ինձ ստեղծի, ախպեր, ով պիտի լինի, Վալեր ջան, ինքն է զարմանում, ասում է, բայց ով կարա ուրիշը լինի this-ը։ Ինքն է հակառակ կողմից է զարմանում, ինչքան որ մենք ենք զարմանում, խի եղավ օբյեկտը։ Հիմա եկեք մի հատ մեջը ուրիշ բան սարքեմ։ Նայ, Գուրգեն ջան, մեջը սարքում եմ բան, second level, հա, ներքևի երկրորդ level, հա։ Մի հատ test ֆունկցիա եմ սարքում, Վալեր ջան, էլի function, չէ՞։ Էլի գրեմ console.log this։ Ինչով է տարբերվում, Վալեր ջան, էս մի գրածս, այն վերևիններից։ Որտեղ սա մի հատ ուրիշ օբյեկտի մեջ է, ճիշտ է։ Հիմի հետաքրքիր է, բա, okay, second level օբյեկտի մեջի թեստին ես եթե կանչեմ, այսինքն նայ, գրեմ my domjan։ Second level-ի մեջի թեստը կանչ։ Մի տենամ կախ, էս եկեք կոմենտեմ, որ չխանգարի մեզի։ Վալեր ջան, այս մարդը ասում է, եղբայր, ասում է, неужели դու ձիգ ես հասկանում։ Ասում է, ես this-ս կվերցնեմ այն մարդուն, ով որ ինձ ստեղծել է, ով որ ինձ արարել է։ Ախպեր, իտոգում որ խորանում ես, Գուրգեն ջան, այս մարդուն արարել էր second level օբյեկտը։ Ինքը չի, իր համար this-ը այս օբյեկտն է, չի կարա ուրիշ մեկը լինի։ Find my inputs-ին ես հարցնում ով է քո this-ը, ասում է, դե ախպեր, կայֆավ է, դե կլում, ասում է, հեսա, անգեր, չեք տենում։ Կոպիտ ասած, այդ բանը, կոնկրետ այս պարագայում this-ը լինում է առաջին մակարդակով Իրա արարիչը, իրա ստեղծող։ Value key-ով, եթե key value ֆունկցիա է ու իրա մեջ կա this դրած, ուրեմն իրա key-ը, նու, իրա this-ը վերևը this-ը դիգալու։ Այո, այն օբյեկտը, որի մեջ ինքը հայտարարվել է, սենց ասած։ Հասկանալի է, մի կոնկրետ մի level-ի վրա, բայց մի երկրորդ level եղավ, չի։ Այսինքն second բանը։ Դե հա, դե էնի ուրիշ օբյեկտ արդեն։ Չէ, դեմ ասում, second level-ը առաջի level-ն է, այս թեստի միջի բան, իրա մեջի թեստը երկրորդ։ Այո։ Այսինքն, տեսեք, օբյեկտի դեպքն է հասկացան, ճիշտ է։ Օբյեկտի մեջ, եթե key-ով տվել, ինչ-որ key ես տվել ու ֆունկցիա, դե Գուրգեն ջան, հիմի նայ, այս հարցից ես չէի ուզում, որ այս թեստը ասեր ախպեր իմ բանը, ծնողը, այս second level օբյեկտը։ Ես ուզում էի, Վալեր ջան, սաղ պրիզնատ գային my dom-ին։ Սաղ, պագալով։ Հիմի այս ֆունկցիա բառը ես կփոխեմ ուղղակի arrow function-ով, ու սրա this-ը գիտես ով կլինի։ Հաջորդը։ Հաջորդը ով է, ախպեր, բնականաբար my dom-ը, չի, Վալեր ջան։ Տես ինչ հեշտ պրինցիպով ես իրան համոզեցի, որ ինչ արեց։ Arrow function-ի մեջ ինքը window է։ Հա, ճիշտ է արեց, այո։ Ճիշտ է արել։ Ներողություն, ստե ես շփոթվեցի արդեն։ Ուրեմն տեսեք ինչ կատարվավ։ Իտոգում second level-ը որպես ուրիշ օբյեկտ պիտի վերցներ իրան this, երբ որ դու arrow function-ով արեցիր, ասեց ախպեր, եթե դու չես էս հրա ստեղծող, ուրեմն window-ն է քո ստեղծող։ Այսինքն, բայց այստեղ մի հատ էլի նյուանս ալնելու, հեսա մի հատ ուրիշ բան գրեմ, որտեղ որ այդ նյուանսը ավելի պարզ կլինի, հա, ավելի պարզ հասկանալի կդառնա։ Հա, բա ինչ ախպեր, էսի շատ բարդ է։ Այնքան նյուանս կա տղեկ էս this-ի հետ կապված, որ էլ ասելու չի։ Պրոստը նայ, ես չեմ ստիպելու, որ դուք էսի միանգամից սենց բա։ Էսի խնդիրներ լուծելուց անկախ քեզնից մեկ, պրոստը նայ, ես միայն ինչ որ պատմում եմ, բուկվալը կոպիտ եմ ասում, կարող է մի ամսից ինչ որ խնդիր լուծել ես, գրես console.log this, ասես հələ մի րոպե, ախպեր, էսի շտպեց։ Կամ պետք է this-ը, Գուրգեն ջան։ Կտպես, արդեն պետք է այնքան դու քո մեջ անալիզ անես։ Վալեր ջան, դու ինքդ քեզ այնքան պետք է գցես, բռնես այս ամեն ինչը, խնդիր լուծելուց, որ միամիտ բռնես ցեպշկի։ Այսինքն, բայց նայ, քանի որ ես այս ինֆորմացիան տալիս եմ, դու արդեն ավելի հեշտ կգտնես։ Արա չգտնես, ինձի կհարցնես, ախպեր, բայց գոնե կիմանաս, որ այդ անտերը այտենց բան կա։ Հա՞։ Դուք երեք չեք անում։ Հա, որտեղ այդ this-ը, սա this-ն է։ This-ի պահն է մի կողմ, էլի։ Ինչ գրում է, ախպեր, ոչ որ բան։ HTML գրում է, եթե սես դնում ես, այնտեղ դու նայում ես, հեչ բան չի կախվում։ Մի հատ կելիս է խաղալ, մի հատ բան գրող, ստապը վանջալի հերադոս, հերա նստա տրանսպորտ ասում է, դե թեմ կրուկտա, մի ժամ բան գամ գոնե, ախպեր, չվրվեմ։ Ախպեր ավտոբուսի մեջ է բացի տնային երնանում, էսիկ սենց կարելի է գրել, ինպես կարելի է գրել, թե ոչ գնաց է գրել։ Բայց մինչև չկա, որ համը էդիկ բաներ է։ Ժողովուրդ, համի նայեք, էսի ջնջում եմ։ Տեք function, Ալոս ջան, ստանդարտ դեպք է, չէ՞, որ ֆունկցիայի մեջ ֆունկցիա ենք հայտարարում։ Մի հատ ստեղ կերեմ console log this։ Մի հատ ստեղ մեջը ֆունկցիայի, ֆունկցիա b-ի մեջ կերեմ console log this, տվեք, չէ՞։ Հա։ Բայց ներողություն, կանչեմ ֆունկցիա b պրոստը։ Դրսից է կանչեմ a։ Ուրեմն դեմից դե i this-ը կանի console, հետո b-ին։ Ահա, մի դրանք ով ով է։ Չէ, բայց տես, դե բան, ասիկ error-ով է։ Չէ, չէ, երկուսն էլ սովորական ֆունկցիա է։ Լուրջ է, չափ է։ Չէ, սովորական ֆունկցիա։ Չէ, հասկացա, սովորական ֆունկցիա, բայց այնտեղ ֆունկցիան գրում էի, պարամետր չէր տալի, սա նորմալ էր, ու ինքը դառնում էր իրա վերևի մանդատարու մարդը, window։ Ну, այդ բանը։ Այո, նախորդ բանը Չէ, DOM-ը է դա, օբյեկտի մեջը, որ վայրում լինում էր Any object էր, Գուրգեն ջան։ Any object էր, էսի ֆունկցիայի մեջ է։ Մի շփոթի, ֆունկցիան ու օբյեկտը հոդինալը չէ, հա։ Ես ասի համալցին անեմ, որ Չէ, չէ, մի համալց։ Հիշեք, որ օբյեկտի դեպքում, տղեկ, այսինքն եթե դեպքերը ես բաժանեմ, երեք հատ դեպք ունեմ, չէ, լավ, չորս հատ։ Ուրեմն մեկը այնա, որ դու ուղղակի ֆունկցիա ես հայտարարել, մեջը գրել ես console-ում։ Այդ this-ը միշտ window-ն է։ Չէ, Վալեր ջան, էսի սենց, էսի մի դեպք։ Երկրորդ կարևոր դեպքը, տղեկ, օբյեկտ։ Օբյեկտի մեջ this-ը, չէ, հենց օբյեկտն է, չէ, որի մեջ անմիջապես ինքը գտնվում է։ Ունտեղ մատե բան, եթե ֆունկցիա է դրա դեպ։ Հա, էդի միշտ այդ աքսիոմ, կոպիտ ասած, այդ միշտ այդ կետը ուղեղներից մեջ պտի լինի։ Թե չէ, սաղ գրածները հեչ կլինեն։ Օբյեկտ։ Օբյեկտի մեջ this-ը հենց այն օբյեկտն է, որի մեջ անմիջապես, ինչ եմ նշում անմիջապես, Վալեր ջան, որտեղ տեսանք, որ երկրորդ խորության վրա օբյեկտ ունեցավ, մեջը ֆունկցիա, որի մեջ գրած էր console log this, այս մարդը գնաց տարավ լրիվ ուրիշ երևույթ։ Տարավ հենց երկրորդ level-ի օբյեկտը ինքը։ DOM-ը, տղեկ, add event listener-ը, չէ՞։ Ինքը միշտ this-ը, հա, մեր, հենց էլեմենտն է։ Ճիշտ է, տիկ չէ։ Էլեմենտ կետ add event listener։ Ու տղեկ, մի հատ կարևոր հետաքրքիր բան կար, որ ես ուզում էի հասկանալ, լավ, բա, Գուրգեն ջան, այս ֆունկցիան, ֆունկցիայի մեջ հայտարարելուց կամ ես ինչ, այդ դեպքում կարող է ինչ-որ պալիբոմը մի հատ նյուանս կա, խոսքի եմ ասում, այս ֆունկցիա B-ի մեջ ասեի, ով է this-ը, տասեր ֆունկցիա A-ն։ Բայց չեղավ տես բան։ Հա? Այսինքն ֆունկցիաների դեպքում այդ խճճված պատկերը, Վալեր ջան, չկա։ Այդ խճճումը առաջանում է, եթե օբյեկտ է ստեղծում, k value, k value, հա, k բան, any ֆունկցի, any բան, չգիտեմ, էլի մեջը օբյեկտ, օբյեկտի մեջ օբյեկտ, մեջը ֆունկցի։ Այդ պրինցիպով աշխատելու դեպքում, օքեյ, ախպեր, համաձայն եմ։ Այս անտերը փոխում է իր արժեքը բանից կախված։ Մեկ է DOM-ից event listener-ի վախ տանում, այն էլ տղեկ, որ պահին զգում եք, որ this-ը ձեզի պետք չի, խանգարում է, այդ մակարդակում arrow function, վсё։ Հա։ Չկա ուրիշ տարբերակ, չկա ուրիշ լուծում։ Կամ ոչ էլ հայտարարել, եթե պետք չի մեզ։ Եթե պետք չի, կարես вообще չօգտագործես, միանշանակ։ Տղեկ, տեսեք, եթե խուսափելի է, եթե խուսափելի է ու քեզի ավելի շատ խանգարելու է this-ը, միանշանակ կարաս this-ը բացարձակապես չօգտագործես, բայց վստահ եմ պրոստը, որ խնդիրների մեծ մասում քեզ պետք է գալու this։ Դու շատ ես, դու ընկերանալու ես իրան, դու իրան շատ ես օգտագործել։ Դու ես ուզենալու օգտագործես իրան։ Պրոստը այդքան ես մինչև որ ես որ Այ ապրես էդի, պտի այնքան խնդիր լուծես, որ ինչ որ պտի հաստվես այդ դեպքերի։ Հա, պտի հանդիպես այդ դեպքերի։ Մի վայրկյան կներեք մի հատ, տենում this-ի մասով բան բաց չեմ Տղեկ, this-ը մի հատ էլ իտոգում նյուանս ունի, բայց դա անցնելու ենք ու մի քանի դաս հետո, էլ։ Որովհետև Վալեր ջան, մի հատ վերջնական դեպք ա մնացել, Վալեր ջան, իտոգում ես this-ին, բայց ինքը իրանով այլ է, բավականին ծավալուն է։ Տղեկ, փաստորեն ինչ դուս եկավ, որ այս this կոչվածը իտոգում այս ամեն ինչի հիմքն ա եղել։ Ես էսքան վաղ կոպիտ ասած գաղտնի թաքցրած այդ անտերը բերել եմ հետս, որ ուշ ասեմ իրա մասին, որտեւ էսի եթե ես ասեմ սկզբում անհասկանալի է, կամ արանքում կուճուր-կուճուր ասեմ անհասկանալի է։ Պետք է հասնես ինչ-որ կետի, որ դու կարանաս էդի ընկալես, էլ։ Ալրա, դες, տղեկ, հաջորդ դասը вообще մտ գժանոց թեմա է։ Բայց այս window-ն տենալուց հետո, Գուրգեն, հավատա այդ թազա բանը, տուֆտա բան ա, ջան։ Որ բան է։ Չէ, այսօր չէ, այսօր էս հաջորդ դասին միանշանակ, պարտադիր։ Հա, չէ, ախպեր, հələ մի բան է ավել եմ ասել էս DC վրով էսօր։ Հա, դե DC վրով ավել բան ասել, պակաս չի ասել, ավել է։ Հա, հա, ասում եմ, շատ ելենք, ինչ չլինի։ Տղեկ, բայց խնդրեմ, այս վիդեոն նորից նայեք, որտեվ հաստատ Կեսը նայում ես, ճոգում ես, բա գիտես ինչ կա, այն մեջ, վիդեոյի մեջտեղում սենց է, հետո գալիս ես, վերջն ես ասում, Նայ, դրա համար այս էս որ դեպքերի բաժանես, քո մոտ, դաժե թղթու գրիչով, բռնի դեպքերի բաժան։ Եթե դու սաղ դեպքերի բաժանելով գաս, ինքը դες չի խուճ ուճ, ա, վայ, բան ես, տես են, տղեկ, հա, հա, իտոգում ֆիքսված սխեմա կա, էլի։ Հեշտ է հիշելը, հեշտ հիշվում է, պրոստ բանն է։ Ինչ անեմ, դուք Հա։ Հա, էսի կարող գրեք հանգիստ, որտեվ էսի նենց է, իտոգում ես այն ամենա մակերեսորային, ոնց էր այդ բառը, մակերեսորանային, թու արա։ Ապրես։ Մակերեսային եմ բան արել։ Մակերեսորային։ Հա, մակերեսորային։ Բայց իտոգում էս է ընդհանուր սխեման իրա, էլի։ Սենց բան չէ, դու դա չէ, որ թե Հա, մի բա ջոգում ես, ինը պլանի էցում է, էլի։ Դիսը ստեղ, ստեղ, всё։ Հա, դե, նիգե պրինցիպի այս ֆունկցիան է, ֆունկցիաները պահով է, հետո գալիս է մի բան, որ լրիվ ուրիշ ձև է աշխատում։ Այս սրանց պետք է։ Հա՞։ Սեթինգներին կպավ, այդ մարդուն էլ կապ։ Րոպե կարող դիզինը ու սկսենք։ Չէ, իրական տնային խնդիրներն եմ լուծելու, մի հատ է վերջնական արդեն հետաքրքիր տնային տամ, որտեղ Ես որ ես դիրեկտոր եմ։ Հա։ Այո։ Հա, կրակի։ Տնա DC, չէ, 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 տղեկ, այս DC ոնց որ գիտես ինչ ելներ, մի պահ սենց ոնց որ կտրվենք այդ ամեն ինչից, էլի, հա, ոնց որ հետ հայացք էր, Վալեր ջան, այս DC-ը, էլի։ Մի քանի դաս տղեկ ու դոմը լրիվ պրծնում են։ Ես դու պատկերացնում եմ, այսինք որ անցը դնենք, Ну, общий բանի, Տես թեստերը հիշում ես են։ Ну, общий թեստերը որ Հեսա ասեմ, հա ջան։ Այն թեստերը որ դինք է, անցը դրանք պատկերացնում ես։ Տեսի անցը դնենք, իշտոն ինչ հարցեր կլինեն մեջ։ Համար ֆունկցիաներն է տենց, որ եսի մի բան չկա, էլի, պրոստը դու շատ էլ թագծրում ենք կանչում տեղերի վրա։ Սիկ օբյեկտի մեջ մոտ գրած կրեք, ասել դիսը ո՞րն է։ Արա ախպեր, մենք հələ ուղիղ մի ամիս ունենք, գիտեք, չէ՞ JavaScript-ի համար։ Մինչև մայիսի վրա։ Բայց մինչև ամիս ու կես են դեռ անում, էլի, երեք բան։ Հա։ Պլյուս Հա, պլյուս մի ամիս է այդ պրակտիկայի պարտել։ Պետք է գնամ Կարող է դի համար։ Չէ, իմ կոնկրետ իմ բան։ Հա, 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 հա։ Դե հոկտեմբերին սկսա, դե սեպտեմբեր։ Չէ, նոյեմբերի սկսանք, չէ՞։ Չէ, հա, չէ։ Նոյեմբերից է, հա։ Սկսում է բան, Չեմ հիշում, բան։ Ես հիշում եմ, նոյեմբերից է։ Քանի ամիս է գալիս։ Հոգի սա։ Չէ, բանը, այս խումբը։ Գալուս ջան, դուք է հիշես։ Մեր էգզամ արդեն վերջ է։ Մեկ ուժի մի երկու տարի։ Ասես, ասում եմ։ Չեմ, մի երեք մի քիչ։ Մոտավոր այդքան էլի։ Հա, բայց լավ են գալի, դուրս գալիս է։ Հաստատ նոյեմբերից ենք անցել։ Չենք լրվել, չէ, կոնկրետ գնացել ենք։ Նոյեմբերի 20 քանիսից ենք անցել։ Նոյեմբերի 20 քանիսին, հա։ Վերջի անգամ ես Արմանին ես վախ եմ։ Հա։ Ես վերջի անգամ տնային Հա, նոյեմբեր, դեկտեմբեր։ 23-ին եմ, որ Դեկտեմբեր։ Հա։ Okay, գնացինք, տղաներ, գնացինք, տենանք։ Այսօր ինչ պիտի անենք։ Եկեք իրականում բանից տնայինից մի քանի բան։ Մեր 10-ը դե։ Վերջիններն անենք։ Վերջին 10-ը։ Հաստատ էս առաջինները բան, հա։ Լավ, եկեք հələ վերջինը, որ մեկը անեմ վերջիններից։ Ամենավերջինը։ Okay, եկեք ամենավերջինից սկսենք։ Հեսա մեկու մեջ է կլուծեմ, որ մի քանի տառ, որոնք ունեն light class, okay։ Ինքը չի ասում կոնկրետ ինչի մասին է խոսքը, ես էլ կվերցնեմ Բալեր ջան, կօգտագործեմ բան, P։ Հələ դու բանն արի, նույն բլոկային իրեն։ Background color-ով բանում ենք, էլի։ Նրանց ասում է, սա ունեն light class, հա։ Գնացել լամպա ու մեկ էլ բան։ Մեկ էլ առաջինը ունի ուրիշ բան։ Ես էսի բանը անում եմ։ Արա, էսի սաղինը բան էր, հա։ Ինդեքս անելան հետո վերջում Լամպ էր սաղի կլասը, հա։ Մեկ էլ բան։ Okay, մեկ, երկու, չորս, հա, okay, մի հատ է բացել, հա։ Switch, просто հաջորդը։ Ահա։ Ինչ ասում, light class-ը հեռանում է ընթացիկից և առաջանում է, անցնում է հաջորդ տարին, okay։ Երբ հասնում է վերջ, սկսում է սկզբից։ Просто մի հատիկ ինդեքսով պահում ենք։ Գնացինք, տղեկ, function լամպուշկա։ Ահա։ Որի մեջ, այս դե էսի մի անգամից կանչեմ, ինչ ենք անում։ Constant lamps, հա, lamps, հավասար է։ Document, query selector all, Get բան, lamp։ Get lamp-ը, ահա։ Լամպերի վրա for ենք վրում, ապրես, մի հատ է button-ը, լավ, եկեք button-ին է գտնենք։ Այ, այ, տվել ես, թե մեկից գերի button են, բան չունես, մեկի։ Ա, լավ, okay, query selector button։ Հա, switch էի տվել, ID էի даже տվել։ Document get element by ID։ Գրել switch։ Switch-ը ոնց որ անջտող միացնող, էլի, տենց շտեպցել, բան է, վիճակը։ Input-ի վրա for տիպը, հա։ Հա, input-ի հետ for վրում ես ինչ անես, button-ի վրա պետք է կլիկ կախենք։ Ինքը Հա, button-ի վրա ենք կախում։ Ինքը ասում է button-ի վրա կլիկ անելուց պետք է նրանք փոխվեն։ Ստեղ arrow function թե սովորական ֆունկցիա вообще разница չկա, որտեղ button-ը, գիտեմ, constant current active lamp։ Ասում եմ, այս պահին ակտիվ լամպը 0-երորդն է, չէ՞։ Հա։ 07 որ տալիս ես, սխմելուց ինքը առաջին օրը էլի ավելցնում է։ 11 որ նրանք երկրորդ օրը։ Չէ, սեսի գիտես ինչ եմ անում, ասում եմ հիմի ինքն է։ Նայ մինչև ֆունկցիան բան անելը։ Ասում եմ, այս պահին 0-ն է, չէ՞։ Ես սրան չեմ տվել, 0-երորդին չեմ տվել բանը, light class-ը։ Հա։ Եկեք նախ մի հատ գնանք տվեք չեմ, light class սարքենք вообще։ Եկեք просто color տամ իրան, որ դեղին էլի, red։ Հա։ Դեղին արա yellow։ Հա։ Նա, մենակ առաջինն է, չէ՞, տեղի։ Դու չէ կարմիր է։ Հա, դու չէ կարմիր է։ Հա։ Ահա։ Հիմի ինչ ա ալնելու, երբ որ այս ֆունկցիային քլիկ անեն, տղեկ, սա եղած չեղած button-ների, ավելի շուտ այն ով որ ունի Վալեր ջան ակտիվ կլասը, պիտի իրա վրից դուրս գա, չէ՞։ Ահա։ Գուրգեն ջան, դու գիտես չէ՞ ով է այս պահին։ Ահա։ Կարաս ասես հարգելի լամպեր։ Ձեր մեջ կա ինչ որ այս ինդեքսով մեկը։ Պիտի իրա վրի class list-ից, չէ՞ տիկ, remove արվի light class-ը, չէ՞ Գուրգեն ջան։ Էսի ես այս պահին ով որ կա, Գուրգեն ջան, իրա հետ իմ գործը պրծը։ Ես ասում եմ հարգելիս, բայց այս ինդեքսին հաջորդը, Վալեր ջան, չէ՞, +1-ովը, class list-ով պիտի add լինի light class։ Չէ՞։ Սա վերջնական չի, հեսա կասեմ ինչի։ Հեսա ստեղ խնդիր եք ստանալու։ Հա։ Եթե հավասար Նայ, հոպ, երկուսը։ Չէ, դե Ու չաշխատավ։ Ինչի՞ դե, որովհետև ես current lamp-ի արժեքը չփոխեցի։ Ստե պիտի գրեմ current lamp-ը պլյուս պլյուս, ու սա let-ով պիտի լինի։ Չէ՞, Վալեր ջան։ Որովհետև current lamp-ը անդադ փոխում է իր արժեքը։ Քանի որ պլյուս պլյուսը վերևն եմ գրել ստեղ, որ իր արժեքն է փոխվի։ Ստեղ պրոստը գրում եմ էլի current lamp, չէ՞։ Հա։ Մեկով կմեծանա, արդեն մեկով կանի։ Հետո երկուսով, երեք, չորս ու error։ Որովհետև հինգերորդ էլեմենտ չկար։ Այնտեղ պիտի գրես if եթե բան է current lamp-ը հավասար է այդ lamp scale length-ին։ Այսինքն արժեքը մեծացնեմ, Գուրգեն ջան, չէ՞։ Հա։ Ու ստուգեմ։ Եթե քո ասած current lamp-ը, Բայց այդ input-ը չի թողել տալը։ Տեսա if-ի մեջ եմ կոչելու իրեն։ Հա, պիտի ստուգեմ կա նոր, չէ՞։ Նա ինչ եմ ասում։ Ասում եմ current active lamp ջան։ Else-ի դեպքում current lamp-ը հավասարում է 0-ի էլի։ Նայ, պլյուս պլյուս եմ, չէ՞ արել։ Հա։ Թիվը 4 էր, տի, կամ 3 էր։ Դառել է 4, չէ՞։ Ես պիտի ստուգեմ արդյոք այդ length-ով էլեմենտ կա, թե չէ, կամ ավելի շուտ sense պիտի նայես։ Current lamp-ից։ Lamp կա։ Չէ, current lamp միշտ կա, թիվ է ինքը։ Հա, հավասար է այդ lamps-ի կետ length։ Աբրես, եթե հավասար, կամ քանի փոքր հավասար է լամպերի length-ին, Հա։ պիտի արվի, չէ՞։ Փոքր հավասարով չդնեմ, չէ՞, տիկ փոքր պիտի լինի միշտ։ Ոնց կարա ինդեքսը length-ի չափ հավասար լինի։ Չէ, Վալեր ջան, եթե նմի length-ը 4 չի, Փոքր հավասարով բան կլինի, մի բան չի տվի։ Չէ, նայ։ Նայ ինչ եմ ասում։ Current active lamp-ը ինդեքսն է։ Lamp-ը length-ն է։ Length-ը միշտ մի հատով մեծ էր, չէ՞։ Հա։ Ահա։ Հիմա նայ, քանի հատ էլեմենտ ունենք։ 4 հատ էլեմենտ ունենք, վերջի ինդեքսը 3-ն է իտոգը։ Հա։ 3-ը քանի դեռ, ասում եմ, այս ակտիվի ինդեքսը։ Այս էլ -1 ետ կարում, թողի հավասար է։ Եթե Գուրգեն ջան, հիմա նայ, Վալեր ջան, եթե else-ի մեջ եղավ, այդ ի՞նչ է նշանակում, որ արդեն հասել է, ավել է այդում, չէ՞։ Else-ի դեպքում այդ բանը, current lamp-ի lamp-ը հավասար է 0-ի։ Current lamp-ի արժեքը հավասար է 0-ի։ Նայեք, չի աշխատում վերջնական, բայց հեսա ասեմ ինչի։ 1, ըհը, ըհը, Ահա, всё։ Կորավ вообще։ Մի հատ է որ անեմ, նոր կսկսի աշխատել։ Նայ, միշտ մեկը միշտ պուստ է այցում, տղեկ։ Հա, else-ի մեջն է մնում, արժեքը փոխում է։ Արժեքը փոխում է, բայց կլասը չի ավելացնում։ Որտեւ Վալեր ջան, մենք այս կլասը ավելացնում ենք մենակ այս դեպքում։ Կարող է սա ուրիշ լուծում տամ, էսի թողեմ ներքևը, տղեկ։ Ուղղակի ստեղ սենց բան ստուգենք, ասենք եթե current lamp-ը մեծ կամ հավասար է lamp-ի length-ից, սարքի պրոստը 0 ու շարունակի քո գործը։ Նայ, Վալեր ջան, ինչ եմ անում։ Ասում եմ, եղբայր, դու առաջի տողով ջնջի այն մարդու կլասը, ով որ այս պահին կա։ Ասում եմ, մնացածի հետ դու գործ չունես, չէ՞։ Ասում եմ, եղբայր, եթե դու, օրինակ, չգիտեմ ով ես այս պահին, նայ, չեմ ես ստուգում ոչ մի բան։ Ասում եմ, դու քո արժեքը հələ մեկով մեծացրա։ Հաշվենք, թե հաջորդը կա։ Ասում եմ, օքեյ, հաշվենք։ Ներքև ասում եմ, դե ախպեր, մեծացրել ես, լավ ես արել, ստուգի հələ։ Ասում եմ, տես, դու կարող արդեն զանգվածի length-ին ես հավասար կամ դաժե մեծ էլ ես։ Ասում եմ, օքեյ, կստուգեմ։ Ասում եմ, որ ստուգես հանկարծ մեծ եղար կամ հավասար, միանգամից ինդեքսը սարքի 0։ Ասում եմ, խի, արա, ասում եմ, դե որտեղ դրանից ավել էլեմենտ չկա, ինչ իմաստ ունի։ 0-ից պետք է սկսենք։ Ու դրանից հետո ինչ եմ անում, արդեն թազա ինդեքսով, թազա ինդեքսով։ Դիք ջան, կարա այդ թազա ինդեքսը կամ լի 0-ն, կամ հաջորդը ինչ-որ էլեմենտ։ Ավելացնում ենք դրան, Վալեր ջան, լա այդ կլասը։ Հա՞։ Հեշտ էր, չէ՞։ Ահա։ Էլ ով կարային, որ մի քիչ ճառացել եք։ Edge-ում կան option class ունեցող սերվերներ տարի վրա, այն ստանում է selected class-ից։ Մենք մի քիչ տանջրվենք այդ disable-ն, պրոստը արդեն նոր հասկանալի է։ Ինչի ինչ է։ Հա, օքեյ, ինչ կա ստեղ։ Գնացինք։ Որն է, դնում։ 9։ 9։ Options։ Ուրեմն Վալեր ջան, ինչ ա ուզում, ասում է agent կամ get option class ունեցող տարրեր։ Օքեյ, մի հատ div-ը անունը դրել է option-ը։ Որ բան, հիմա փոփոխական է պահում, get selected-ով ստուգում է, պլյուս պլյուս ես անում, ալերտը ցույց։ Ինչ ես անում։ Չէ, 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 պլյուս պլյուս, տես բան մի արեք։ Չէ, բայց Տեսեք ասում։ Ցուցադրել ընտրվածքը, որոնք ալերտը ցույց է տալիս այդ տարի թիվը։ Այդ թիվը ասում ես, ցույց եմ տալիս։ Նայ, ասում եմ, options-ը, չէ՞ դիք, options-ը հավասար է document query selector all ու option, չէ՞, Վալեր ջան։ Option, հա։ Ահա։ Գնաց սա option-ները վեկալ է։ Option-ների վրա պիտի for ֆռամ արդեն, որտեվ իրանց վրա պիտի ես event-ը կախեմ, էլի տղեկ։ Բայց բան գրի։ Ոնց գրեմ։ Ջան։ Միշտ է։ Okay, արեք այս անգամ this օգտագործելու լուծենք, հա։ Option add event listener, չէ, քլիկի վաղ, չէ։ Չէ։ Button-ին ես կլիկ անում։ Ցուցադրել կոճակ կլինի։ Էնի ուրիշ է։ Ասում է, նայ, ասում է սեղմելով տարի վրա, այն ստանում է selected class։ Հա, լավ։ Հասկացա։ Արի տամ function, Վալեր ջան, ներքևը։ Toggle selected։ Toggle-ը միացնել անջտելն է։ Toggle selected class եմ, ֆունկցիա եմ սարքում, տիկ ջան։ Մեջը գրում եմ պրոստը console log this, առանց ֆրազի, հա։ Ահա։ Այս ֆունկցիան քլիկի վաղ տալիս եմ, всё։ Ճիշտ է։ Ահա։ Գնամ, հասկանամ ինչ է вообще կատարում։ Ահա։ Էսի սենց, Վալեր ջան, էսի սենց, երկուսը, իրեքը, չորսը, չէ՞։ Որտեղ ուզեմ կդսնեմ, ես this-ը գիտեմ արդեն ով է, չէ՞։ Այո։ Ահա։ Եթե այս հարցը փակած է իմ համար։ Կարամ, Վալեր ջան, ուղղակի գրեմ this ջան։ Կարաս class list-ով Չէ՞։ Toggle անես, toggle ֆունկցիա ուներ, չէ՞, class list-ը։ Selected, չէ՞։ Եկեք այս selected-ը, այս նույն կարմիրը սարքենք, ինչ ասի։ Ահա։ Բալս ջան, պարզ է այս մասը։ Ահա։ Էսի արինք, չեմ վրազում, ոչ առաջ եմ ունենում, մինչև էսը չստուգեմ, ինչ իմանամ, точно եմ ահա։ Աշխատում է, չէ՞։ Համ դնում, համ հանում է։ Գուրգեն ջան, տերուկս այն էր, որ չօգտագործեցի option row function, այլ մի հատ առանձին ֆունկցիա սարքեցի սիրուն, բերեցի через this դիմեցի։ Okay, ես ու սենց։ Հետո ասում եմ, մի հատ button կա, ասում եմ, okay, եղբայր, constant button-ս հավասար է document get element by ID sweet, թող արեն տակի մի կարդում, show էի գրել դե, եթե չեմ սխալվում։ Բան, ուրիշ բան էի գրել։ Հա, լավ, էսի էի թողել, լավ, գրեմ show, Գուրգեն ջան, ոչ մի տեղ ոչ մի счётчик չեմ պահել։ Գրում եմ button։ Բալը ջան, alert-ով ուզում եմ ասեմ քանի հատ կա, չէ՞, select եղած։ Ահա։ Այստեղ կարևոր չի արդեն row function գրեմ թե ինչ, հա, որտեղ այստեղ button-ը չի կարևոր։ Տեստիկ ջան, տեղեր կա вообще էականը չի դու row function-ով ես գրում, թե սովորական function, որտեղ Գուրգեն ջան, button-ին, ասում button-ին զուտ այդ click-ն է անձի պետք։ Ինքը որպես button-ը, որպես այդպիսին ինձ պետք չի, հա։ Մի տեղ պիտի չգրենք, բան, հա, չէ։ Այդ option, այդ option get class name get, չէ։ Let count-ը 0, ճիշտ է։ Հա։ Options-ի վրա պիտի for ֆրա։ Հա։ Այդ եմ ասում։ Հա, ես գիտեմ ամեն անգամ ասում իր click-ի վաղ բան անենք։ Չէ, ես ինձ էդ է Հա, okay։ Okay, Գուրգեն, ճիշտ ես։ Եթե այսինքն ինչ պիտի ստուգեմ, եթե option-ի option-ի class list-ը։ Class list get գտնես անում այն selected-ը, ուրեմն այդ count-ը թող մի հատ ավելի։ Count-ը մի հատ մեծանա։ Չէ, alert չէ։ Ահա, վերջում for-ը պրծնելուն պես alert անեմ count-ը, ճիշտ է։ Լավ, ստուգենք։ Բայց բան, click անում։ Հա, Հանում եմ, նորից եմ սխում, երկուս։ Ահա, աշխատում է, չէ՞։ Ահա, շատ լավ է։ Հիմա եկեք մի հատ էլ այն remove-ներից եմ ուզում։ Այն remove-ների մեջ կար դժվար։ Եթե բաների տեղերը պիտի փոխել։ Մեկը remove է անում, մեկը просто այդ բանը որ կար, այդ ֆունկցիան որ կար, այն this-ը այդ բանն է, որ այնտեղ կանչում ես։ Էսի բանով եք, չէ՞, արել, որ ասում է առաջադրանք 3-ը, ասում է յուրաքանչյուր clickable տար կարող է սեղմել միայն 3 անգամ։ Հա։ Ոնց եք արել։ Էսի, էս նայ, այստեղ smartphone-ը պրացել, ես դիվերը այստեղ վերևն եմ դրել, smartphone-ը պրացել, այստեղ պահել եմ քանակը, կանչում։ Էսի ամեն մեկը 3 անգամ։ Հա, այս բանը։ Երրորդ խնդիրը։ Բայց այնց է կարևոր ամեն մեկի վրա 3 անգամ click անելուց աշխատի։ Այդ բանը է, քանակը ասել եմ 3-ի։ Հեսա, ըստ մի հատ բան կա, որ վախնում եմ կարող չդառնա, որ մի առաջինի վրա click արի, երկրորդի վրա, ոնց որ քանակը вообще չհաշվի, օքեյ, click-ների։ Այսինքն ամեն մեկի վրա 3 անգամ պիտի կպցնես։ Չէ, вообще, Հա, չէ։ Չէ, սպասի։ Հա, ինձ էլ։ Մի րոպե, հեսա կջոնի։ Մի րոպե, Այսինքն որ խոսքի Օքեյ, առաջին, երկրորդ, երրորդի վրա click անեմ, դա 3 հատ է հաշվում, թե չէ։ Չէ։ Ամեն մեկի վրա առանձին 3։ Օքեյ։ Հա։ Տենց չեմ փորձել, բայց մի մոմենտ խառացնի ոնց որ չէ լավ։ Սակայն եմ փորձում։ Բաները բարարել, փակուղիները ճշտ ուրիշ բան։ Այսինքն խոսքից բանով կարող է մի հատ աչքի։ Ինչ է, այս տարբեր տեղեր են կոնֆիգուրացիա դրա համար այդպես։ Ահա, այս երկու հատն է։ Ահա։ Այս մեկ, փոխել։ Երկու, երեք, ու սա չի աշխատում։ Մեկ, երկու, երեք, ու չորս։ Էս ա կոդն էլ ա։ Okay, Վալուշ ջան, եղա։ Էս քանակը ստեղ, էս for-ը պրկնում, էս քլիկից հետո է բանը։ Էստեղ ստուգել։ Կարող այս եմ սխալ եղել երևի։ Չէ, իրականում ինչն ա ձեզի փրկում կոպիտ ասած, դե ես բանն ա, ես որ ուրիշ տեսաներության տիրույթով ա ինքը բանը։ Այսինքն մենակ ինքը այդ դեպքի համար ա լետ քանակ թազա բանանում, որ ամեն անգամ թազա ֆունկցիա է կանչում, թազա բանը։ Այդտեղ ձեզի օգնում է։ Որ վերևը, էսի քանակը վերևը լիներ, այդ 3 հա, Вообще 3 հա։ 1, 2, 3։ Այո, սա բան դինի։ Նոր կանչած։ Այս remove event listener-ը շատ ագոն է։ Մի անգամ երեք տանջեր կարգ չեմ ասում չէր աշխատում, բայց գրում ես, բերում արդեն հեշտ է դե։ Հիմա նայ, օրինակ remove event listener-ով կարելի է set timeout անել, remove event listener անել խոսքի։ 5 րոպե, 5 վայրկյան կամ ինչ որ ժամանակ հետո մի աշխատի, հա։ Արի մի հատ timer սարքենք։ Տղեկ, եկեք մի հատ timer սարքենք, որ հետ հաշվարկ գնա։ Հա, գնացինք։ Հետաքրքիր բան է, էլի։ Ջնջում ենք էս։ Ուրեմն div ID-ն հավասար է timer։ Չէ՞։ Function timer constant timer div-ը, հա, հավասար է document query selector ID տվե, get element by ID, չէ՞։ Timer։ Շատ մոտ չէ, հա։ Չէ։ Տղեկ, ժամանակը սկսում է, եկեք հետ հաշվարկ անենք։ Օրինակ, 50-ից պիտի հետ հաշվարկ անի հետ, կամ 50-ը շատ մեծ թիվ է։ 10-ից պիտի հետ հաշվարկ անենք, Գուրգեն ջան։ Հա? Ինչ անելու տիկ, ամեն անգամ time-ը մինուս մինուս անելու, չէ՞ Գուրգեն ջան։ Տես set interval-ով եմ, արա վայրկյանը մեկ գնալու է, time-ը մինուս մինուս անի ու timer div-ի text content-ը հավասար է time-ին։ Չէ՞։ Ամեն վայրկյանը մեկ աշխատում է, ինքը գնում են տեքստը սարքում է խոսքի 9, 8, 7, ջոգիր սենց բանը։ Հա, հեսա բան ենք անում, խաղ ենք սարքում։ Բայց մենք պետք է ստոպ ենք անում, որ ինքը զրոյի Այնքան բանի էլ է։ Ավե, զրոյի դեպքում մի հատ հեսա պոլի պետք է հաշվենք մի քիչ։ Հա։ Ինչ մի քանի բան ենք անելու, էլի զրոյի դեպքում։ Մի քանի բան։ Ուշի մի քանի, մի քանի, մի երկու բան էլ։ Մոտ աշխատեմ։ Նայ, գնաց 9, 8, 7, 6, 5, 4։ Պրոստը նայ, վсё, գնաց, -1, -2, դե ստոպ տվող չկա, էլ։ Այսինքն ինչ ասեմ, ասեմ եղբայր, եթե քո time-ը clear interval, չէ՞։ Բայց դի clear interval-ին ուրեմն պետք է մի հատ գրենք constant timer interval-ը։ Չէ՞, Գուրգեն ջան, հիշում եք, չէ՞ որ եթե սե clear interval անենք։ Փոփոխական եք դի վերաբերել, թե ուզում ես անջատես։ Հեսա, տվեցի clear interval տիկ, բայց տվեք, մի հատ էլ ուրիշ բան էի ուզում անել, գիտեք։ Հələ լավ, էսի առաջի խնդիր, օքեյ։ Հիմա էսի մի հատ փորձեք տղեկ հաստատ ձեր մոտ, թող աշխատի, նոր հասնեմ առաջ, էլի։ Գուրգեն ջան, քո մոտ կա։ Էլ լմա մոտը տիկ, հա, հետ հաշվեք, հա։ Okay, հիմա նայեք, մի հատ show, մի հատ div եմ սարքում, ID-ն տալիս եմ kin։ Դրա տակը թե դրա մեջ։ Timer-ի մեջը թե Չէ, տակը։ Դու կարող ես հասցնել, ախպեր, ես իմ ինչ-որ սենց բան։ Մեջը գրածը դու կարող ես։ Այս ինչ է։ Չէ, պրոստը։ Գնացինք։ Գնամ վերցնեմ constant kin-ը հավասար է։ Այս ֆունկցիայի մեջ, չէ՞։ Հա, հա, հա։ Get element by ID, չէ՞։ Ինչ եմ ասելու։ Ասելու եմ, ախպեր ջան, kin ջան, add event listener, չէ՞։ Click։ Function։ Set timeout-ի մեջը թե դուրսը։ Ջան։ Առանձին բան է, չէ՞։ Հա, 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 արի դաժե kin, հա, կապ չունի սրա հետ։ Ֆունկցիա եմ սարքել, տղեկ, մի հատ, այսինքն kin կոճակի վրա սխմելուց, մի հատ պատուհան պիտի բացվի, Գուրգեն ջան։ Ասի, որ դու հաղթել ես, ապրես, հասցրիր։ Alert անի, հա։ Հա։ Այսինքն, նայ, Յովինի վա, պիտի alert անի, որ ապրես, դու հաղթել ես։ Kin-ի վրա, add event listener արեցի, click ֆունկցիա, որի անունը you win, դու կրել ես։ Good win, բան որ կա։ You win է։ Այս բանի որ դու այդպես ես գրում, չեմ այդ բան, այս տառասխալի համար համանում դու Ահա։ Դե մատե ֆունկցիա ենք սարքում you win, հա։ Հա։ Դե, կրելուց հետո իմաստ ունի, որ դրան կամ հետ հաշվարկից հետո։ Պետք է աշխատի այս ֆունկցիան, թե չէ։ Չէ։ Հասցրիր մինչև հետ հաշվարկը պրծնելը click անես։ Դու կկրես։ Հա, հա։ Չէ, չէ։ Ասա 0 и всё, уже ուշ է։ Ահա։ Այդտեղ կարանք այդ clear interval-ի մեջն է stop անենք։ Այսինքն նայ, հիմի կարամ տիկ նայ, հիմի կարամ անեմ։ Ասում ա դու ապրես, դու հաղթել ես։ Բայց մի արի 0-ից գա։ Այդ հաշվարկը հիմի որ պրծնի, պալիբոմը այդ alert-ը էլի աշխատելու է, ճիշտ է։ Ահա։ Դրա համար, երբ որ հետ հաշվարկը նախ պրծնում է, ես պետք է ասեմ document remove event listener, չէ, տես, առաջ հետո կներեք, timer div, չէ, չէ, kin-ի վրից պետք է ջնջենք, չէ, տղեկ։ Kin-ի վրից remove event listener պետք է տամ, չէ։ Click-ի event-ը, Ով որ ֆունկցիան էր, Գուրգեն ջան, uwin ֆունկցիան չէր։ Ահա։ Այսինքն ինչ եմ անում։ Այդ նույն clear interval-ի վաղ, տախբեր, նաև ջնջում եմ այդ դրա վրի ֆունկցիան, որտեղ էլ իմաստ չունի։ 9, 8, 7, 6, 5, 4, հիմա աշխատում է, չէ՞։ Հիմա աշխատում է։ 3, 2, 1։ Всё։ Հա, թողեմ իրա, չեմ կտցնում, տղեկ, ձեր չեմ տալու իրան։ Բայց հիմի, այ, մենք եթե կտցնենք, սարքեցինք ու հաղթելու ֆունկցիան, որ չկտցնես վրեն, ոնց ինգրասի չես հաղթում։ Շուշե հենց ժամանակը պրծավ, դու կարող ես հասցնելը, կդառնա, տղեկ ջան, չէ՞, ըստեղ։ Ըստեղ, Գուրգեն ջան, հա։ Քեն էլեմենտի վրա է, չէ՞, ադեղան listener արել քլիքը։ Որ Մեր քեն բանը, իր հավասարը չես հասցրել։ Դառնա, չէ՞, տղեկ, դե դոմ։ Հա։ Չէ՞։ Եղավ։ Էմի մի հատ էլ բան ասեմ, որ շաբաշան։ Հա, չէ, հələ էսի բան ունենք, տղեկ, ես խնդիրը չենք վերջացրել։ Հəmi նայեք, ախպեր, տակա խնդիր եք թողել։ Դե ուրեմն մինչև էս խնդիրը չեք լուծում, չեք ետ, վախ, նայ։ Հəmi 6, 5, 4, 3, 2, 1, չէ՞։ Ահա։ Խյա հələ հետ հաշվարկը իթում տղեկ։ Ահա, նայ։ Էն, ահա։ Սա արդեն ալերտս բացել, ախպեր, էլ ինչի մեր բան անում։ Այսինքն մենք մեր բանի վրանից, հա։ Հենա, չեք խաղաղ։ Եկա, ահա, տես ինչքան խնդիր մնաց։ Գուրգեն, այս հարցը, տղեկ, ես հասցրել եմ, նայ, 9, 8, էդ մա, չէ՞, հետ հաշվարկը։ Հա, ստոպ պտի տա։ Նայ, ապրես դու հաղթել ես, ասես, չէ՞, ինձ որ ես հաղթել եմ, ասում եմ, օքեյ, նայ։ Հա, այսինքն դուք չգիտես նրան։ Նախ հերիք չի թայմերն է հետ իջնում, տղեկ։ Մի հատ է վերջում գրում է չեք հասցրել։ Այ, ախպեր, ոչ չեմ հասցրել, ես մինչև Այս տես խնդիր կա, խնդրի։ Հələ տես մենք մինչև վերջ չի լուծած այս խնդիրը, դա սխալանքներ կա։ Կիսատ պռատ է։ Բայց դուք բան արեք, տրամաբանեք։ Այ, հա։ Всё. Всё. Ու Հələ ժամանակը այ, էս մասը, հա, Մի րոպե, մի հատ էլ բան պիտի մնա տակից էլ ասեմ։ Դե ստոպ է, շարը պրոստը թայմը։ Հա, այսինքն ստոպ է։ Էսի ստոպ է։ Հա, օքեյ, լավ, հիշում եմ, հիշում եմ, որ էլի բան պիտի մնար։ Ա։ Այսինքն Դες աշխատում եմ։ Ու էլ չի բացի։ Դերում եք տղեկ, մի հատ քստիկ բան է, բայց ինչքան տակը նյուանս ա մնում, էլի։ Հա, միանշանակ։ Մատը երեսի կանենք։ Բա, այդ վերևի բացերը Նայ, առաջի բանը պետք է անենք, Տիկ ջան, էդի clear interval-ն է, ճիշտ է։ UN-ի վրա։ Երբ որ click անում, всё, UN-ը բան անում, даже UN-ի տեքստը, Տիկ, չէ, can-ի տեքստը կարամ այստեղ փոխեմ, սարքեմ, դուք արդեն հաղթել եք։ Չէ՞։ Իսկ ո՞ր պետք է բան, այդ remove անես։ Հա, որ Can-ի վրից պետք է remove event listener անես։ Հա, Հիմա դե սրա մեջ պետք է լինի։ Բա ոնց։ հա, դա Չէ, Գուրգեն ջան, click արել հաղթել ես արդեն։ Տեքստը ցույց ես տալի, դուք արդեն հաղթել եք, վրեն click անում նորից ես։ Ուրեմն դու բանը դի copy անենք, բերենք դնենք սրա մեջ։ Այսինքն իտոգում էսի, տղեկ, հələ մի րոպե։ Դու սա գալի, տղեկ, այս երկու տողը ես կարայի ֆունկցի սարքել, Հա, չի կարող։ Clear interval-ն ու remove-ը, չէ՞։ Բայց լավ, չենք անի այս երկու տողի համար, որտեղ Հասցնեմ։ Չէ, դուք արդեն հաղթել եք։ Քլիկները չի աշխատում, սեկունդամերը չի եթում։ Չէ՞ դիկ։ Всё։ Այն բան է կարող սարքել ժամանակ մի բան շարել, այդ սխմես գալի հասնում 0-ի։ Նգրել բայց չէ։ Էսա։ Էսա։ Էսա էլ։ Չէ։ Դրա համար էս Տակ, եթե մի ես ուզենայի այստեղ ցույց տայի այս պահին Երևանի ժամը։ Գրի այն data get time get Հա, չէ, data-ն HTML-ի մեջ է։ Պետք է գրեի timer div-ին, չէ՞։ Timer div-ի խոսքը։ Get text content-ը հավասար է New date։ New date get Ինչ։ Time, local time։ Get async Ոնց։ Չէ, չէ։ Get Հենա։ Որ մեկ, get որը։ Get time։ Բայց այդ local time-ը Հա, մի հատ դիտում ենք ինը։ Get hours։ Էսի մենակ ժամն է բերելու։ Հա, մի հատ string-ի պարաբերով դե գումարում ենք get Մի հատ կա minutes օքշիոսալ գումարում է եղել։ Բայց տենց որ To date string կա մի հատ տայ։ Saturday, ապրիլի 19, 2025, բայց առանց ժամի ա բերում։ Հա, դե կարող ենք բանը, get Ջան։ Date full year, օքշիսալ Full year-ը։ Հա, get Հələ մի հատ Գուրգենի ասածը փորձենք։ Տես Գուրգեն ջան, էս էլ ա մենակ բանն ա տալի։ Հա, երրորդ full year։ Այսի տարին ամիսը բանն ա տալի։ Այսի ժամը տարին ա տալի։ Local այդ բանը HTML-ի մեջը data-ն է, local time-ը չէ։ Ջան։ Ժամի համար, որ точно ժամ է տալի։ Local ինչ էր տալի։ Թե տենց ենք գրում, որ точно բանը բերի, երկարը բերի։ Անվանումը ստե պետք է բան չի, ես սա Արայցի կար։ Ժամ գումարը Պրոստը էսի չենք օգտագործում։ Րոպե բան գումարը։ Հիմի դու բանը Նո իտոգում, եթե կա to locate time string, տվեք։ Այ հեսա, ժամը կա, իտոգում։ Բայց բանը բան, էսի 13, 12-ով է դրա 24-ով չի դրա։ Հա, 24 ժամվա ֆորմատով չի բերում։ Local Նայեք, արեք սենց անեմ, constant։ Չէ՞։ Հա։ Date-ը հավասար է new date։ Հա։ Մի հատ սարքեցինք new date-ով։ Ահա դեր։ New date-ով սարքեցի։ Մի հատ ասում եմ date-ի to Date keep local։ Սենց ինչ-որ մի բան գրեմ մեջտեղ, հա, կամ просто պրոբել, չէ՞։ Երկու մի բան իրար Մեկը date string է տարեք, մեկը time string։ Մեկը տարին է տարի, մեկը ժամ, նայ։ 2009 25 վայրկյան։ Չէ, այս AM PM-ն է, Գուրգեն ջան, AM-ը հենց բանն է։ Հիմա նայ։ Просто արի set timeout անենք, set interval դնեմ տիկ։ Որը որ վայրկյանը 1, այս գործողությունը կկատարի։ Էս էլ հետ է։ Այս քենը դե։ Ոչ, հենց քլիկ արեցի, համ ժամը։ Չէ, քլիկ ոչ, ոչ մի քլիկ չկա։ Էս ո՞նց է սա սենք։ Ամեն վայրկյանը մեկ տպելու է։ Գնաց։ Ժամացույց է։ Նու ժամացույց է բանի պես, բայց չէ, այսինքն, որովհետև Այսինքն մի վայրկյանը մեկ է անում։ Խորը մտածենք, այստեղ դու կարող ես հենց այդ թարմացումը դարես, այն միլիսեկունդներով պլյուս մինուսով, այդպես տոշնի վայրկյանով չի խոսում։ Երբեք ոչ մի տեղի ժամն էլ այդպես Չէ, պետք է չի։ Զուտ ժամացույց լինի, էլի ջոգի։ Տես, սովորական բան ա, всё, ախպեր, այսինքն տեսեք, ինչ պրիմիտիվ, տես, նայ, Տիկ ջան, մի պուճուր DOM, մի պուճուր date, մի պուճուր Գուրգեն ջան, ինտերվալ, ախպեր, եկավ դառավ, մի հատ նորմալ բան է։ Որ ասեմ բարդա չէ, ախպեր, այստեղ բարդություն չկա։ Բայց time-ը մենակ ժամացույց, ժամանակը չի ցույց տալ։ Չէ, դե նայած ինչ ես ուզում, ստեղ ինչ ուզում ես ցույց տուր։ Հիմա կոպիտ ասած, Չէ, պրոստը բան է, էլի, այն վաղ որ HTML-ը մենք բան ենք, էլի, local time-ով տվում էինք, մեզի բան էր բերում։ Հենց այդ պահի ժամն էր տալիս։ Ժամը մենակ։ Հա։ Էդի get time-ն ա Դե տոնելը։ հենց եմ ասում, էլի, Հենց ա, նայ։ Get time կա, որը որ մենակ time-ն ա բերում, էսի միլիսեկունդներ ա բերում, մինուտ ա բերում, ժամ ա բերում, weekday-ն ա բերում, թե որերորդ շաբաթվա որ օրն ա, օրն ա բերում, ամիսն ա բերում, տարին ա բերում, get full year-ը։ Մենք, ես մի յոթ հատ ութ հատ գիտեմ դրանց, ինչ շատ գիտեմ։ Հա, բայց ինքը շատ-շատ բաներ ունի, բայց դե։ Բայց հիմի, նայ, որ լավ չեմ խոսում դրա մասին, խոսում տնային Չէ, Նայ, ինչ ժամացույց են տոմով սարքում։ Կատակներով Բայց այս խոսքի ոնց է սարքում, նկար ենք ասում, հա, Հետևինը նկար ա, Տիկ ջան։ Հետևինը նկար ա։ Սլաքները div-էր ա, պրոստը։ Որը որ ինչ որ անկյան տակ rotate ա արած CSS-ով կամ JS-ով, այդ div-ի style-ը, style get rotate-ը, տիկ, տվել են խոսքի 90 degree, 90 deg, 90 աստիճան, 180 աստիճան։ Հետո հաշվարկ ա, ախպեր։ Ժամը բաժանում ես խոսքի 12-ի, արդեն իմանում ես խոսքի քանի անկյան տակ։ 170-ը բաժանած խոսքի եմ ասում, 3-ի կիմանաս, թե ինչ տես, Ալե մենք ժամացույց հավաքել խոսքը։ Չէ, Գուրգեն ջան։ Էլի չասե, ես ուրիշ բան ասեմ։ Հիմա նայ, որ օրինակ կախված վայրկյանի